եւ բարի գալուստ Armenia TV։ Ես անչափ ուրախ եմ ողջունելու ձեզ այսօր եւ իհարկե անասելի հուզված եմ, քանզի մենք գտնվում ենք ամենախելացին ինտելեկտուալ հերոստանախագծի 4-րդ եթերաշրջանի արդեն վերջին եզրափակիչ խաղում։ Իսկ դա նշանակում է, որ այստեղ այս հարթակին այսօր կանգնած են 12 ամենից խելացի, 12 ամենից արժանի եւ իսկապես յուրաքանչյուրը հաղթանակի բացարձակ կոչումը գրավելու արժանի մասնակիցները։ Ես անչափ ուրախ եմ ձեզ ողջունելու այստեղ եւ իհարկե հպարտ եմ, որ ձեզ հետ միասին մենք կառուցեցինք այս խաղը։ Ուզում եմ ասել շնորհակալություն այն ծնողներին եւ այն ուսուցիչներին, որոնք իրենց ուշադրությամբ են սնում իրենց ավակներին եւ մենք ունենք այսպիսի կադրեր։ Եվ իհարկե հատուկ շնորհակալություն մեզ հավատարիմ ու մշտապես մեզ աջակցող գործընկերներին՝ Հայաստանի Հանրապետության Կրթության եւ Գիտության նախարարությանը, Gazprom Armenia ընկերությանը եւ Ucom ընկերությանը։ Հարգելի մասնակիցներ, սիրելի հանդիսատես, այսօր մեր գործընկերները կհետևեն մեզ տաղավարից, կհետևեն խաղի ընթացքին եւ վերջում իհարկե կներկայացնեն իրենց մրցանակները, անակնկալները, եւ ես պետք է հատուկ նշեմ մեր երկու այլ գործընկերներին՝ Արարատյան Հայրապետական թեմին եւ իհարկե Կոնֆուցիոսի ինստիտուտին, որոնք ունեն անակնկալ նվերներ, կներկայացնեն անպայման խաղի ավարտին, իսկ այս պահին նրանց ներկայացուցիչները նույնպես տաղավարում են եւ հետեւելու են մեր այսօրվա բացառիկ, հետաքրքիր եւ դիտարժան խաղին։ Դե ինչ, սիրով, պատասխանատվությամբ եւ հիացմունքով ներկայացնում եմ այսօրվա 12 մասնակիցներին։ Էդվարդ Մարությանը, բարև ձեզ, ես Էդվարդ Մարությանն եմ, Երևանից։ Սովորում Գյորգի Պիլեխանովի Ավան տնտեսագիտական քոլեջի առաջին կուրսում։ Ունեմ բազմաթիվ նախասիրություններ, սակայն տարերկրս ֆուտբոլն է։ Ինչպես ասել է ֆրանսիացի մեծ հեղափոխական Սենժուստը, հաղթում է միայն նա, ով պայքարում է մինչև վերջ։ Ուստի, անկախ խաղի արդյունքից եւ ընթացքից, եկեք պայքարենք մինչև վերջ եւ հասնենք մեր նպատակին։ Բոլորին մաղթեմ հաճելի խաղ։ Շատ շնորհակալ ենք, մենք միանում ենք ձեր բարեմաղթանքին եւ իհարկե բոլորին հաճելի ու դիտարժան խաղ ենք մաղթում։ Վարդան Ղուկասյան։ Ողջույն։ Ես Վարդան Ղուկասյանն եմ Գյումրիից։ Սովորում եմ Գյումրիի 1 ավագ դպրոցի 8-րդ դասարանում։ Նախասիրություններս չեմ փոխվել, սիրում եմ հետաքրքրվել աշխարհի նորություններով։ Այսօր բոլորս արդեն հաղթած ենք, մաղթում եմ բոլորիս անկրկնելի եզրափակիչ խաղ։ Տեղի ներասված եւ իրոք այսօր բոլորը հաղթած եք ու ես դրանով ուղակի հիացած եմ։ Շնորհակալություն Վարդան։ Աննա Թոմասյան։ Ես Աննա Թոմասյանն եմ։ Սովորում եմ Աթաշե Շահինյանի անվան ֆիզմատ դպրոցում։ 6 ամիսների ընթացքում բազմաթիվ փուլեր հաղթարելով այսօր այս պատվաբեր հարթակին կանգնած սիրով ողջունում եմ բոլորին։ Եվ ահա կրկին զվարթ ու հուզված հավաքվել ենք մենք վերջնական խաղին։ Կբացվեն մեր դեմ հարցեր թաքնված եւ կժպտա մեզ չքնաղ նազենին։ Վարվեցեք պայծառ, լույսեր դահլիճի, խաղանք միշտ խիզախ, առանց ուզմունքի, տանք պատասխաններ գիտուն, խելացի, ձգտենք բարձունքին մեծ հաղթանակին։ Կեցեք Աննա։ Ես չգիտեմ դուք ինչպես առանց ուզմունքի, բայց ես այսօր առանց ուզմունքի ուղակի չեմ կարող, այնպես որ պատրաստվեք։ Հայկ Մանթաշյան։ Բարև ձեզ, ես Հայկ Մանթաշյանն եմ, Երևան քաղաքից։ Սովորում եմ Երևանի Պետական Համալսարանի առիթեր Արտաշես Շահինյանի անվան ֆիզմատ դպրոցում։ Հետաքրքրություններս բազմազան են։ Եզրափակիչ խաղի համար չեմ պատրաստել ինչ-որ գիտնականի կամ իմաստունի խոսք։ Փոխարենը կասեմ, որ յուրաքանչյուրս այսօր արժանի է հաղթանակի, սակայն կհաղթինա, ով հավատում է իր հաղթանակին։ Մաղթում են բոլորիս հաջողություն եւ ամենակարևոր դիտարժան խաղ։ Շնորհակալություն, իսկապես եղեք հաջողակ, եթեք հաջողությունը ձեզ ուղեկցի։ Հրայր Վարդանյան։ Բարև ձեզ, ես Հրայր Վարդանյանն եմ, Արագատերում մարզի Աշտարակ քաղաքից։ Սովորում եմ Աշտարակի Վարդգես Պետրոսյանի անվան հիմնական դպրոցի 8-ի Բ դասարանում։ Սիրում եմ խաղալ շախմատ։ Բոլոր մասնակիցներին շնորհավորում եմ եզրափակիչ շփուլ հասնելու համար։ Ցանկանում եմ դիտարժան խաղ եւ թող հաղթի ամենախելացին։ Շնորհակալություն Հրայր։ Սամվել Դավթյան։ Բարև ձեզ, ես Սամվել Դավթյանն եմ։ Սովորում եմ Երևանի համար 174 հիմնական դպրոցի 8-րդ դասարանում։ Այս շաբաթների ընթացքում շատ խոսքեր հնչեցին գիտելիքի եւ նրա կարեւորության մասին։ Ես ուզում եմ ավելացնել. գիտելիքը մարդուն դարձնում է ազատ եւ մեծ։ Ընդլայնեք հենց այդ ազատությունը եւ պահպանեք այն։ Շնորհակալություն։ Ընդլայնենք նաև մեր խաղի միջոցով եւ իհարկե պահպանենք ձեր հաղթանակներով։ Ժաննա Մինասյան։ Ողջույն, ես Ժաննա Մինասյանն եմ։ Սովորում եմ Երևանի համար 34 հիմնական դպրոցի 8-րդ դասարանում։ Բոլորին շնորհավորում եմ եզրափակիչ փուլ անցնելու կապակցությամբ, քանի որ մեր մասնակցությունը արդեն իսկ հաղթանակ է։
Այսօր մենք կապացուցենք, որ Հայաստանի ապագան ապահով ձեռքերում է, բոլորին հաջող եզրափակիչ։ Շատ լավ կարգախոս էր, իսկապես, ձեզ պես խելացի պատանիների ձեռքերում գտնվելով այն կլինի շատ, շատ հուսալի վիճակում։ Աննա Ամյան։ Բարև ձեզ, ես Աննա Ամյան, սովորում եմ Դիլիջանի կենտրոնական դպրոցի 8-րդ դասարանում։ Ինչպես ասել է Լեոնարդո Դա Վինչին, ուսումը երբեք ուժասպառ չի անում միտքը։ Ուրեմն եկեք շարունակենք սովորել եւ գրանցենք նորանոր հաղթանակներ, քանի որ յուրաքանչյուրիս հաղթանակը հայ ժողովրդի հաղթանակն է։ Գիտեք, ես վստահ եմ, որ թերի ուսմունքը կամ թերի ուսուցումն է քյուցում մարդու միտքը։ Վահե Համբարձումյան։ Բարև ձեզ։ Ես Վահե Համբարձումյանն եմ, Երևանից։ Սովորում եմ հայ կրթության կրթահամալիրի 8-րդ դասարանում։ Սկաուտ եմ, սիրում եմ ուսումնասիրել քարտեզներ, սիրում եմ ֆրանսերեն։ Բոլորին մաղթում եմ հաջողություն եւ հուսով եմ, որ այսօր մենք ականատես կլինենք բոլոր եթերաշրջանների ամենահետաքրքիր եզրափակչին։ Շնորհակալ եմ Վահե, սա իհարկե ձեր առաքելությունը եւ ձեր հիմնական գործուն մասնակցությունը։ Գագիկ Կլեքչյան։ Բարև ձեզ։ Ես Գագիկ Կլեքչյանն եմ, քաղաք Վանաձորից։ Սովորում եմ Վանաձորի մաթեմատիկայի և բնագիտական առարկաների խորացված ուսուցման դպրոց Էվրիկայի 8-րդ դասարանում։ Բոլորիս համար էլ մեծ հաջողություն է գտնվել եզրափակիչ փուլում, սակայն պետք է հաղթինա, ով իսկապես արժանի է հաղթանակի։ Բոլորին մաղթում եմ հաջողություն եւ թող հաղթի իսկապես ամենախելացին։ Թող հաղթի իսկապես ամենախելացին Գագիկ։ Ռաֆիկ Պետրոսյան։ Բարև ձեզ, ես Ռաֆիկ Պետրոսյանն եմ, Երևանից։ Սովորում եմ Գարեգին Նժդեի անվան համար 161 հիմնական դպրոցի 7-րդ դասարան։ Եվ ինչպես ասում են, հաղթողներին չեն դատում։ Մենք բոլորս ինքնին հաղթած ենք, սակայն թող հաղթինա, ով որ արժանի է կերելու ամենախելացին տիտղոսը։ Շնորհակալություն Ռաֆիկ, ես ասեմ, որ այստեղ չհաղթողին էլ չենք դատում, որովհետև հավասարազոր ուժեղ են ու խելացի բոլորը։ Եվ վերջապես Վահան Սաֆարյան։ Բարև ձեզ, ես Վահան Սաֆարյանն եմ, սովորում եմ Դիլիջանի կենտրոնական դպրոցի 9-րդ դասարան։ Մինչև 7-րդ դասարանը սովորել եմ Մխտար Սեբաստացի կրթահամալիրում։ Նախորդ խաղերին ձեռք բերեցի փորձ, իսկ հիմա պատրաստ եմ հաղթանակի։ Եվ ուզում եմ բոլորը շնորհավորել եզրափակիչ փուլ անցնելու կապակցությամբ։ Ես եմ շնորհավորում եւ իհարկե միանում եմ բոլորիդ բարեմաղթանքներին, շնորհակալություն Վահան, շնորհակալ եմ բոլոր 12 մասնակիցներին։ Ձեզնից ոմանք ունեն կրծքանշան, ոմանք ունեն անգամ երկուսը, բայց մի բանն է կարևոր։ Այո, դուք արդեն հաղթող եք, որովհետեւ գտնվում եք ամենախելացին նախագծի վերջին եզրափակիչ խաղում, իսկ դա նշանակում է, որ այս հարթակը տրամադրվել է միայն լավագույններին։ Իհարկե այսօր պետք է ընտրվի միակը, որը կդառնա ամենախելացինի հաղթողը, սակայն չի նշանակում, որ մյուսները պակաս խելացի են կամ պակաս տաղանդավոր։ Դե ինչ, ինձ մնում է միայն կարճել իմ խոսքը, մաղթել ձեզ հաջող խաղ եւ սկսել առաջին փուլը։ Երկու հարց եւ դուք 4 հնարավոր տարբերակից պետք է ընտրեք միակ ճիշտ տարբերակը, ինչի համար ունենալու եք 5 վայրկյան։ 12 հարցից հետո 6 առավել միավորներ հավաքած մասնակիցները կանցնեն հաջորդ փուլ։ Սակայն ենթադրենք, եթե 12 մասնակցից 2-ը հավասար միավորներով բաժանում են վերջին հորիզոնականը, ապա մենք կշարունակենք տալ հավելյալ հարցերը։ Յուրաքանչյուր հավելյալ հարցից հետո, եթե պատկերը փոխվի, մենք կանցնենք երկրորդ փուլ։ Սակայն եթե հավասար միավորները մնան ինչպես որ կան, մենք կանցնենք մտքի զիգզագ փուլին, որը ես կներկայացնեմ ըստ անհրաժեշտության։ Կանոնները վստահ են, պարզ են, դուք առավել քան պատրաստված եք եւ պատրաստ։ Դե ինչ, սկսենք առաջին հարցից։ Նշված քաղաքներից որը պետության մայրաքաղաք չէ։ Աբուջա, Բաղդադ, Սիդնեյ, Մանիլա։ Նշված քաղաքներից որը պետության մայրաքաղաք չէ։ Սիդնեյը պետության մայրաքաղաք չէ։ Մենք բոլորի կողմից ճիշտ պատասխաններ ունենք եւ լսում ենք Հրայր Վարդանյանին։ Գիտե որ Ավստրալիայի մայրաքաղաքը Կամբերան է, Սիդնեյը, քանի որ գտնվում է Ավստրալիայի մայրաքաղաքը, չէ, այդ ես պատճառը նշեցի երրորդ Սիդնեյի տարբերակը։ Շատ ճիշտ գիտեիք Հրայր եւ բոլորը փաստորեն ճիշտ գիտեիք, կեցեք։ Անցնում ենք առաջ հաջորդ հարցին։ Նշվածներից որը մատանիների տիրակալը կինոերապատման անվանումներից չէ։ Երկու աշտարակ, Թագավորի վերադարձը, Նոր հույս, Մատանու եղբայրությունը։
Նշվածներից ո՞րը մատանիների տիրակալը կինոյերապատման անվանումներից չէ։ Նոր հույսը այս երապատման անվանումներից չէ։ Մենք ունենք 4 ճիշտ պատասխան եւ լսում ենք Ժաննա Մինասյանին։ Պատահականությամբ սկզբունքով չնշեց ճիշտ պատասխանը։ Նոր հույս աստղային պատերազմների դրվագներից մեկն է ֆիլմային, բայց ձեր բախտն այս հարցում լավ առումով բերեց, մենք անցնում ենք հաջորդ հարցին։ Ինչի պատճառով է վերացել աշխարի 7 հրաշալիքներից մեկը՝ Հրոդոսի կոթողը։ Երկրաշարժի, ջրհեղեղի, ռմբակոծության, հրդեհի։ Ինչի պատճառով է վերացել աշխարի 7 հրաշալիքներից մեկը՝ Հրոդոսի կոթողը։ Երկրաշարժի պատճառով է այն վերացել, մենք ունենք 4 ճիշտ պատասխան եւ լսում ենք Աննա Թովմասյանին։ Այդ 7 հրաշալիքների մասին նույնիսկ մի գիրք էի կարդացել ու հիշում էի, որ Հրոդոսի կոթողը երկրաշարժի արդյունքում է վերացել։ Ու ավելին ասեմ, վերջում այդ թանկարժեք մետաղները, որ ամբողջ պատրաստված էր, կոտրվեցին եւ փուլ եկան, գողերը բոլոր այն տարան ու հիշատակ նույնիսկ չմնաց դրանից։ Տխուր ավարտ ունեցավ այս պատմությունը։ Շնորհակալություն մանրակրկիտ պատասխանի համար, Աննա, իսկ մենք անցնում ենք առաջ։ Ինչ ժանրի ստեղծագործություն է Ավետիք Իսահակյանի Հավերժական սերը։ Պոեմ, վիպակ, դրամա, բալլադ։ Ինչ ժանրի ստեղծագործություն է Ավետիք Իսահակյանի Հավերժական սերը։ Շատ գեղեցիկ բալլադ է այն։ Շատ գեղեցիկ բալլադ, ունենք 6 ճիշտ պատասխան եւ լսում ենք Վահան Սաֆարյանին։ Գրականության դասընթացից անցել ենք այս բալլադը եւ չէ կարող չիմանալ։ Գիտեք, Վահան, շատ գեղեցիկ է այս բալլադը, իսկապես։ Շարունակում ենք, ուշադրություն։ Հետևյալ արքաներից ով է գահակալել մյուսներից ուշ։ Խոսրով կոտակը, Սմբատ Տիեզերակալը, Արտաշես Բարեպաշտը, Երվանդ Սակավակյացը։ Հետևյալ արքաներից ով է գահակալել մյուսներից ուշ։ Սմբատ Տիեզերակալը։ Մենք ունենք 10 ճիշտ պատասխան եւ լսում ենք Էդվարդ Մարությանին։ Գիտեի, որ Սմբատ Տիեզերակալը կառավարել է եւ սերում էր Բագրատունիների արքայատոմից, այդ իսկ պատճառով նշեցի ճիշտ տարբերակը։ Շատ լավ պատասխան էր եւ այո, դուք ճիշտ էիք։ Իսկ այս պայն ուշադրություն, տեսահարց։ Արեգակնային համակարգի որ մոլորակն է պատկերված էկրանին։ Մերկուրի, Մարս, Սատուրն, Վեներա։ Արեգակնային համակարգի որ մոլորակն է պատկերված էկրանին։ Սատուրնն էր պատկերված էկրանին, ունենք 11 ճիշտ պատասխան եւ լսում ենք ձեզ, Գագիկ Կլեքչյան։ Ուսումնասիրել էի տիեզերքը, այդ պատճառով էլ գիտեի, որ այստեղ պատկերված էր Սատուրնը, անհնարին էր չիմանալ։ Իսկ ինչով է պայմանավորված Սատուրնի այս տեսքը, Գագիկ։ Իր այդ մատանին, այո, իր այդ օղակով։ Օղակով։ Այո, իսկապես այն մեծ տարբերանշան է եւ եթե հիշեինք անվանումը, հաստատ բոլորս ճիշտ կպատասխանեինք։ Ես կարծում եմ ժամանակն է, որպեսզի մենք այս առաջին շրջանի համար դիտենք ինչպիսի թվային պատկերը մեզ սպասվում։ Իհարկե դիմելով ցուցատախտակին։ Ժաննա Մինասյանը 6 միավորով, Աննա Թովմասյանը ու Սամվել Դավթյանը 5-ական միավորով։ Մեր մնացած մասնակիցները մի քիչ ավելի հետ 4-ական միավորով շարժվում են առաջ։ Ինչպես ես սիրում եմ նշել, սա իսկապես հավասար մրցակիցների ուժեղ խաղացողների խաղ է, այնպես որ ուշադիր, շարժվում ենք առաջ։ Հետևյալ գրքերից որի բնօրինակի լեզուն է տարբերվում մյուսներից։ 3 հրացանակիրները, Խորհրդավոր կղզին, Ռոբինզոն Կրուզո, Կարմիրը եւ Սևը։ Հետևյալ գրքերից որի բնօրինակի լեզուն է տարբերվում մյուսներից։ Ռոբինզոն Կրուզո։ Ունենք 3 ճիշտ պատասխան եւ լսում ենք Հայկ Մանթաշյանին։ Գիտեի, որ մյուս գրքերի բնօրինակները ֆրանսերեն լեզվով են, Խորհրդավոր կղզու հեղինակը Ժյուլ Վերնը, Երեք հրացանակիրները Դյուման, իսկ Կարմի Ես Սևա չգիտեմ։ Իսկ Ռոբինզոն Կրուզոն ստենդափ։ Ռոբինզոն Կրուզոյի հեղինակը Դանիել Դեֆոնը եւ անգլիական է, ինչպես եթե չեմ սխալվում։ Չեք սխալվում, իհարկե չեք սխալվում, բնօրինակն էլ հենց անգլերենով է գրված։ Գիտեք, իհարկե կան հարցեր, որոնք նաեւ տրամաբանորեն կարող էիք դուրս բերել, բայց փայլուն պատասխան է, որ գիտեիք կոնկրետ ստեղծագործությունները եւ նրանց հեղինակներին այնն էլ։ Ուշադրություն,
պահն է եկել մի քիչ թարմանալու եւ վայելելու երաժշտությունը երաժշտական հարցի տեսքով։ Լսենք։ Որ կոմպոզիտորի 9-րդ սիմֆոնիայից է հետեւյալ հատվածը։ Լսենք։ Որ կոմպոզիտորի 9-րդ սիմֆոնիայից էր հետևյալ հատվածը։ Շոպեն, Բեթհովեն, Բախ, Մոցարտ։ Որ կոմպոզիտորի 9-րդ սիմֆոնիայից էր հետևյալ հատվածը։ Բեթհովեն, Բեթհովենն էր հեղինակը, ունենք 6 ճիշտ պատասխան եւ լսում ենք արվեստասեր Վարդան Ղուկասյանին։ Ինչն ասած բացառման սկզբունքով ճիշտ նշեցի, քանի որ բախը կոչվում է նաև երկեհոնի արկա, նրանից պետք է նրա երաժշտությունները հիմնականում երկեհոնում են, Մոցարտը երևի ունի 9-րդ սիմֆոնիա։ Ամեն դեպքում դուք շատ ճիշտ եք բացառել եւ ձեր տրամաբանությունն այս դեպքում իսկապես ճիշտ էր։ Դա ճիշտ պատասխանն էր, մենք շարժվում ենք առաջ, ուշադրություն։ Ինֆորմացիայի քանակի չափման նշված միավորներից ո՞րն է ամենամեծը։ Մեգաբայթ, գիգաբայթ, կիլոբայթ, տերաբայթ։ Ինֆորմացիայի քանակի չափման նշված միավորներից ո՞րն է ամենամեծը։ Տերաբայթ։ Այս հիշողության միավորն ամենամեծն է, ունենք 11 ճիշտ պատասխան եւ լսում ենք Հրայր Վարդանյանին։ Գիտե որ այդ նշվածներից ամենամեծ ինֆորմացիա չափան միավորը տերաբայթն է, այդպես պատճառ նշեցի։ Եվս մեկ անգամ նայենք մրցաշարային Աղյուսակին։ Նրա հիշողությունը շատ լավ է եւ նա հիշում է բոլորիս թվերը։ Ժաննա Մինասյանը 9 միավորով պահում է իր առաջին հորիզոնականը։ Սամվել Դավթյանը 8 միավորով, Աննա Թովմասյանը 7, Հայկ Մանթաշյանն ու Վահա Սապարյանը 6-ական միավորով շարժվում են առաջ։ Դե ինչ, եղեք ուրախadir, մի քանի հոգի, մի քանի միավորի տարբերությամբ հետ են մնում, բայց ես ուզում եմ հիշեցնել շատ կարևոր մի բան։ Խաղի ընթացքը եւ խաղի ավարտը շատ տարբեր բաներ են, այնպես որ կեսից չհուսալքվեք եւ շարունակեք պատասխանել հարցերին։ Գնացինք։ Կերպարվեստի որ ճյուղին է իր անվանումը տվել Կլոդ Մոնեի տպավորություն Արևածագ կտավը։ Իմպրեսիոնիզմ, կուբիզմ, սյուրեալիզմ, աբստրակցիոնիզմ։ Կերպարվեստի որ ճյուղին է իր անվանումը տվել Կլոդ Մոնեի տպավորություն Արևածագ կտավը։ Իմպրեսիոնիզմ։ 9 ճիշտ պատասխան ունենք, 9 հոգի գիտեր ինչ ասել է իմպրեսիոնիզմ եւ լսում ենք Աննա Թովմասյանին։ Ընդհանրապես գիտեի, որ Կլոդ Մոնեն իմպրեսիոնիստներից էր, այդ պատճառով եմ նշեցի հենց իմպրեսիոնիզմ։ Այո, իսկ ինչ է նշանակում։ Կոնկրետ նշանակում։ Տպավորություն։ Հենց այդ կտավի անվանումով էլ սկսվել է այդ ուղղության անվանումը եւ եթե անգլերենի փոխադրենք, նշանակում է impression, չէ՞, տպավորվել կամ տպավորիչ մի բան։ Դե ինչ։ Անցնենք հաջորդ հարցին։ Շախմատային որ խաղակարն է զբաղեցնում F1 խաղադաշտը։ Սպիտակադաշտ փիղ, ձի, արքա, սևադաշտ փիղ։ Շախմատային որ խաղակարն է զբաղեցնում F1 խաղադաշտը։ Սպիտակադաշտ փիղը։ Շախմատիստները գիտեն, մենք ունենք 3 ճիշտ պատասխան եւ լսում ենք Վահե Համբարձումյանին։ Սիրում եմ շախմատ եւ գիտեի ճիշտ պատասխան։ Այո, եւ ես տեսա ձեր հաղթական այդ ժեստը շարժումը, ինչը նշանակում էր, որ ճիշտ եք պատասխանել։ Հիշեցում, սա 12-րդ այս փուլի, այս հարցաշարի համար վերջին հարցն է։ Ուշադրություն։ Նշված պատմական իրադարձություններից ո՞րն է տեղի ունեցել ամենից ուշ։ Բաստիլի գրավումը, ԱՄՆ անկախության հռչակագրի ընդունումը, Նապոլեոն Բոնապարտի մահը, Բոստոնյան թեյախմությունը։ Նշված պատմական իրադարձություններից ո՞րն է տեղի ունեցել ամենից ուշ։ Նապոլեոն Բոնապարտի մահը։ 5 ճիշտ պատասխան ունենք եւ լսում ենք Սամվել Դավթյանին։ Ես գիտեի, որ Նապոլեոն Բոնապարտը մահացել է 19-րդ դարում իր Սուրբ Հեղինե Աքսորից հետո, եւ այդ պատճառով էլ նշեցի ճիշտ պատասխանը։ Ճիշտ պատասխաններ իրոք,
Եվ հետաքրքիր է, որ այս վերջին հարցը բավականին լուրջ կերպով փոխեց պատկերը, որը մինչև այդ թվում էր, թե արդեն ձևավորված է։ Դե ինչ, նայենք ցուցատախտակին, խաղը հետաքրքիր է։ Եվ այո, ունենք 3 հոգի, ովքեր կարողացան ճեղքել առաջին հարցաշարի, առաջին փուլի պատնեշը։ Սամվել Դավթյանը 10 միավորով, Ժաննա Մինասյանը 10 միավորով, Աննա Թովմասյան 9 միավորով անցնում են առաջ, հայտնվելով երկրորդ փուլում։ Բայց մյուս բոլոր մասնակիցներն ունեն աննախադեպ, իսկապես բացառիկ շանս անցնելու երկրորդ փուլ, որովհետև մենք ունենք 3 հավելյալ հարց և 3 հավելյալ հարցերից յուրաքանչյուրը կարող է բերել 1 միավոր։ Այնպես որ ուշադրություն։ Գնացինք։ Հետևյալ համաստեղություններից որն է անվանվել ի պատիվ հոլանդացի գիտնական Անտուան Լևենհուկի։ Մանրադիտակ, կողմնացույց, կառավար, կշերք։ Հետևյալ համաստեղություններից որն է անվանվել ի պատիվ հոլանդացի գիտնական Անտուան Լևենհուկի։ Մանրադիտակ։ 4 ճիշտ պատասխան ունենք եւ լսում ենք Վարդան Ղուկասյանին։ Դե, եթե չեմ սխալվում, Լևենհուկն է հայտնագործել մանրադիտակը, այդպես դրամաբանը։ Իհարկե չեք սխալվում, ավելին դուք շատ ճիշտ եք։ Իսկ մենք այս պահին նայում ենք ցուցատախտակին։ Ցուցատախտակ, ցուցատախտակ, եզրափակչում ես ցույց տուր քո ունեցվածքը։ Վարդան Ղուկասյանն ու Պահոս Սաֆարյանը 8-ական միավորով պատրեցին առաջին փուլը, ընդամենը 1 հավելյալ հարցով եւ անցան առաջ։ Մենք ունենք արդեն 5 հոգի եւ մեզ մնաց ընդամենը վերջին 1 հորիզոնականը, եւ ես շարունակում եմ տալ հավելյալ հարցերը։ Գնացինք։ Ինչպես է կոչվում մարդու ներքին ականջում գտնվող պարուրաձև ոսկրային խողովակը։ Խխունջ, գրիա, քամելիոն, մողես։ Ինչպես է կոչվում մարդու ներքին ականջում գտնվող պարուրաձև ոսկրային խողովակը։ Շատ պարզ մի պատասխան, խխունջ, մենք ունենք 6 ճիշտ պատասխան եւ լսում ենք Աննա Ամյանին։ Կենսաբանության դասընթացից հիշում եի, որ ականջի ներքին ականջում գտնվում է խխունջը, այդպես բազարով նշեցի այս պատասխան։ Շատ լավ է, որ եւ անցել եք եւ հիշում եք եւ կարողանում եք ճիշտ ու տեղին ու ժամանակին կիրառել։ Հարգելի մասնակիցներ, ես խաղի կանոններով հիշեցնում եմ, որ ցուցատախտակին դիմելով մենք պետք է նայենք եւ հասկանանք, արդյոք կա մի մասնակից եւս, ով անցնում է հաջորդ, երկրորդ փուլ։ Բայց նորից ուզում եմ նշել, ձեզնից յուրաքանչյուրը ինձ համար եւ բենս բոլորիս համար շատ արժանի էր անցնելու հաջորդ փուլ։ Պարզապես խաղը ունի կանոններ եւ ցուցատախտակը իր թվերը, որին էլ այս պահին մենք դիմում ենք։ Մրցաշարային աղյուսակ։ Միավորները փոխվում են, բայց վերջին հորիզոնականը դեռևս մնում է ազատ։ Վերջին հավելյալ հարցն է, ամեն ինչ արջևում է։ Շնչեք, արտաշնչեք, թուլացեք, բայց կենտրոնացեք։ Գնացինք։ Հետևյալ ծառատեսակներից որն է պատկերված Սենեգալի զինանշանի վրա։ Բարդի, սեկվոյա, էվկալիպտ, բաոբաբ։ Հետևյալ ծառատեսակներից որն է պատկերված Սենեգալի զինանշանի վրա։ Բաոբաբն է պատկերված զինանշանի վրա, եւ լսում ենք Վահե Համբարձումյանին։ Գիտեի, որ բաոբաբը աճում է Աֆրիկայում, իսկ Սենեգալը գտնվում է հենց Աֆրիկայում, հետևաբար նշեցի բաոբաբ։ Շատ ճիշտ էիք նշել, ինչպես որ մյուս 5 մասնակիցները, որոնք ճիշտ էին պատասխանել։ Դե ինչ, հավելյալ հարցաշարն էլ ավարտվեց եւ մենք այս պահին կրկին պետք է դիմենք մեր հավատարիմ գործընկերոջ օգնությանը, մրցաշարային աղյուսակին։ Ցուցատախտակ, ցուցատախտակ։ Ասա մեզ, խնդրում եմ, կա արդյոք տարբերություն։ Ցուցատախտակ, այո, իհարկե, Վահե Համբարձումյան մարտավ հաջորդում։ Եվ այսպես մենք ունենք 6 մասնակից, ովքեր կարողացան պատրել այս բոլոր հարցերի պատնեշը եւ անցնել երկրորդ փուլ։ Սամվել Դավթյան, Ժաննա Մինասյան, Աննա Թովմասյան, Վարդան Ղուկասյան, Վահա Սաֆարյան եւ Վահե Համբարձումյան, բրավո։
բայց այս ուշքի ծափարություններ այս պահին պետք է հնչեն մեր մյուս շատ սիրելի եւ արժանի 6 մասնակիցների համար։ Արժանավորագույն պատանիներ եք դուք, մենք շնորհակալ ենք խաղին մասնակցելու համար։ Նրանք են Էդվարդ Մարությանը, Հայկ Մանթաշյանը, Հրայր Վարդանյանը, Աննա Ամյանը, Գագիկ Լեկչյանը, Ռաֆիկ Պետրոսյանը։ Շատ շնորհակալ ենք եւ հիացած մշտական ձեր գիտելիքներով, ձեր խաղով եւ պատրաստվածությամբ։ Իսկ մյուս 6-ի հետ մենք կհանդիպենք ոչ պակաս հեշ երկրորդ փուլում։Եթերաշրջանի վերջին եզրափակիչ խաղում ենք եւ վերջապես բարեհաջող կերպով տեղափոխվեցինք երկրորդ փուլ։ Մեր երկրորդ փուլի ձևավորող եւ ամենախելացի հետաքրքիր մրցակիցներն են Սամվել Դավթյանը, Ժաննա Մինասյանը, Աննա Թովմասյանը, Վարդան Ուկասյանը, Վահան Սապարյանը, Վահե Համարծումյանը։ Սիրելի մասնակիցներ, դուք կանգնած եք այստեղ, այս հարթակում, ձեր մրցակից ընկերները հիմա նստած են մեր հանդիսասրահում։ Այս պահին դուք պետք է երկրորդ փուլը սկսելու համար կարողանաք անցնել գաղտնազերծում փորձության միջով։ Ձեզ կներկայացվի հուշող բառը կամ արտահայտությունը, և դուք պետք է համադրելով թվերը տարերին գտնեք գաղտնաբառը։ Հիշեցնում եմ, որ երկրորդ փուլն ինքնին արագության փուլ է, և այն մասնակիցը, ով կարողանա արագորեն գաղտնազերծել, իհարկե կունենա հնարավորություն իր ամենահարմար թեմաներն ընտրելու եւ առաջինն ընտրելու։ Օրինակ, խոսքի մաս թվերն են 3, 8, 1, 4, 1, 6։ 3 թվի ներքո թաքնված էր թ տառը, 8-ի տակ վ տառը, 1-ի տակ ա տառը եւ այդպես թվականն էր խոսքի մասից մեր գաղտնաբառը։ Իհարկե սա օրինակում էր։ Եթե պատրաստ եք, անցնենք բուն առաջադրանքին։ Թվերն են 9, 6, 3, 6, 8, 3, 4, արտահայտությունը բնական աղետ։ Ինչպիսի հույզեր են մեզ փոթորկում, փոթորիկներ, բնական աղետը իբրև գաղտնաբար, շատ արագ են մեր մասնակիցներն այսօր, ուստի երկրորդ փուլը կխաղանք հետևյալ հաջորդականությամբ։ Սամվել Դավթյանը բացառիկ արագությամբ գտավ մեր գաղտնաբար փոթորիկը, Ժաննա Մինասյանը կրկին իր արագության շնորհիվ է այստեղ, Աննա Թովմասյան, Վահե Համարծումյան, Վահան Սապարյան, Վարդան Ուկասյան։ Սիրելի մասնակիցներ, շատ գեղեցիկ է խաղն այսօր, որովհետև իսկապես արժանի մրցակցային խաղ է, բայց երկրորդ փուլը ունի օրենքներ։ Այն սկսելու համար ես ձեզ կներկայացնեմ մեր 12 կատեգորիաները։ Ձեզնից յուրաքանչյուրն ունենալու է երկուական հնարավորություն։ Նախ թույլ տվեք ներկայացնել այսօրվա թեմաները. հայոց լեզու, աշխարհագրություն, համաշխարհային պատմություն, երաժշտություն, Չինաստան, մաթեմատիկա, հայ գրականություն, կրոն, հայոց պատմություն, սպորտ, հայտնի մարդիկ եւ գաղտնիք։ Այ թե ինչ է թաքնված գաղտնիքի հետևում, միայն խիզախողը կիմանա, որն էլ որ ընտրի։ Մի կարևոր հիշեցում, մենք 12 կատեգորիաների մեջ ունենք 2 մրցանակային թեմա՝ Չինաստանը եւ կրոնը։ Վերջին 4 կիսա եզրափակիչների եւ այսօրվա վերջին եզրափակիչ խաղին կրոն թեման նախընտրած եւ իրեն լավագույնս դրսեւորած մասնակիցը Արարատյան հայրապետական թեմի կողմից կունենա բացառիկ անակնկալ։ Նա կուղևորվի դեպի ավետյաց երկիր եւ կճանաչի հայոց Երուսաղեմը խորությամբ։ Թող այս ուխտագնացությունը դառնա հետաքրքիր ու մի շատ կարևոր էտապ մեր հաղթող մասնակցի համար։ Մենք ունենք եւս մեկ անակնկալ՝ Կոնֆուցիոսի ինստիտուտը
կիսաեզրափակիչների ու եզրափակչի ընթացքին ընտրած իրեն լավագույնս դրսևորած մասնակիցը կգնա երկշաբաթյա դպրոց Չինաստան եւ հենց այնտեղ կծանոթանա Չինաստանի լեզվին, մշակույթին, հետաքրքիր դրվագներին եւ պատմությանը։ Մենք ունենք այսպիսի հետաքրքիր անակնկալներ, իսկ մնացյալ անակնկալները կտեսնենք եւ կլսենք վերջում խաղի ավարտին։ Եթե պատրաստ եք, ես միայն հիշեցնեմ, որ տրվելու է ընդամենը 60 վայրկյան ժամանակ, որպեսզի դուք պատասխանեք առավելագույն քանակի հարցերի։ Եթե չգիտեք պատասխանն, արա գանցեք, իսկ եթե գիտեք անգամ տեսնելով երկու բառ, միանգամից պատասխանեք, ես այն կընդունեմ։ Պարզ է։ Դե ինչ, եթե պատրաստ եք, խաղը սկսում ենք Սամվել Դավթյանի հետ։ Սամվել, ամփոփում ենք տարին, շուտով ամանոր է, եւ դուք ձեր կրծքին ունեք երկու կրծքանշան։ Քառորդ եզրափակչի, կիսա եզրափակչի, ինչ է պետք, որպեսզի երրորդ կրծքանշանն էլ ավելանա ըստ ձեզ։ Կարծում եմ հարկավոր են գիտելիքներ, հարկավոր է սեփական ուժերին վստահել, ինչպես նաև հաջողություն։ Շատ ճիշտ եք ասում, ես վստահ եմ, որ դուք այդ երեք զենքերով եք եկել։ Ընտրենք թեման։ Այո, հայոց լեզու։ Հայոց լեզու, թեման ընտրված է։ Ծափահարությունները հնչում են։ Պատրաստ եք։ Այո։ Գնացինք։ Որն է հայերենի գրավորական ածանցը։ Վ։ Ճիշտ է։ Որ դեմքով է դրված ստորոգյալը օրը մտնեց նախադասության մեջ։ Ճիշտ է։ Որն է ստացական գոյականի վերջավորությունը։ Փաս։ Ական։ Որ ձայնավորի հնչյունափոխությունն է առկա մքացնել բայում։ Ու։ Ճիշտ է։ Քանի փակ վանկ կա գոյական բառում։ 1. Ճիշտ է։ Քանի հնչյուն կա յետառում։ 2. Ճիշտ է։ Թվականների որ տեսակին են պատկանում 10, 20, 30 բառեր։ Ճիշտ է։ Ածականների որ տեսակն է համեմատության աստիճաններ ստանում։ Բաղդատական։ Որակական։ Դերբայների որ խմբին է պատկանում երկելիս բառը։ Համակատար։ Ճիշտ է։ Կազմությամբ ինչ բառ է մոխրագույն ածականը։ Բարդ։ Ճիշտ է։ Ինչ է հայ անվանի լեզվաբան Աճարյանի անունը։ Փաս։ Հրաչյա։ Ձայնարկությունների որ տեսակին են պատկանում աման, հեյ ջան բարերը, զգացական։ Թվականների որ տեսակին են պատկանում 5-րդ եւ 6-րդ, ճիշտ է, որ հոլովոյը դրված անձանկան դերանունը ամբողջ դպրոցը հպարտանում է քեզնով նախադասության մեջ։ Գործական։ Ճիշտ է։ Քանի հնչյուն կա եղյան բառում։ 6։ Ճիշտ է։ Կարդալ բառում որն է վերջավորությունը։ Ալ։ Ճիշտ է։ 12 ճիշտ պատասխան Սամվել Դավթյանի կողմից, իբրև գեղեցիկ մեկնարկ։ Եվ ես խաղը սիրով շարունակում եմ Ժաննա Մինասյանի հետ։ Այո, տեղին ծափահարություններ են, որովհետև Ժաննան, ինչպես որ տեսնում եք, բոլորը եւս ունի երկու կրծքանշան, եւ քառորդ եզրափակչի, եւ կիսա եզրափակչի։ Ժան, ինչպիսին էին նախորդ երկու խաղերը եւ ինչ ակնկալիք ունեք այսօրվա եզրափակիչ խաղից։ Այսօր սպասումներս մեծ են։ Նախորդ խաղերին մասնակցելով ձեռք բերեցի փորձ եւ հասկացա, որ պետք չի կեսից ընկճվել եւ կարելի է առաջ գնալ։ Այո, մանավանդ որ այդ կեսը երբեք չգիտենք, թե մեզ ուր կհասցնի։ Լավ պատասխաններ, մենք ունենք 11 1-1-ից հետաքրքիր կատեգորիա, որն է կընտրում։ Մաթեմատիկա։ Մաթեմատիկա։ Թեման ընտրված է։ Ես պատրաստ եմ շատ արագ ընթերցելու հարցերը, եթե դուք կարողանաք նույն արագությամբ պատասխանել։ Լավ, Ժան։ Հիշեցնում եմ, որ դուք ունեք 60 վայրկյան ժամանակ։ Պատրաստ եք։ Այո։ Գնացինք։ Քանի անկյունագիծ ունի հավասարասրուն եռանկյունը։ Ոչ մի։ Ճիշտ է։ Որքան է կազմում 123 թվի թվանշանների արտադրյալը։ 6։ Ճիշտ է։ Լատինական այբուբենի որ տարով է նշանակվում միական թվերի բազմություն։ Ինչպես։ N R Ինչ հավասարաչափ արագությամբ է ընթանում 4 ժամ։ Շատ ճիշտ է։ Դրական եւ բացասական ամբողջ թվերից բացի ճիշտ է, որն է -7 թվի հակադարձը։ 1/7-րդ։ -1/7-րդ։ Թվային առանցքի վրա քանի բնական թիվ է գտնվում 0-ից ձախ։ Անթիվ։ Ոչ մի։ Աստիճանի որ մասն է կոչվում րոպե։ 1/180-րդ։ 1/60-րդ։ Ինչի հավասար 8-ի 0-ի աստիճանը։ 1։ Ճիշտ է։ Որքան է կազմում -8 եւ -4 թվերի տարբերությունը։ 4։ -4։ Ինչի հավասար 79 թվի թվանշանների արտադրյալը։ 63։ Շատ ճիշտ է։ Եռանկյունը չափական որ ֆունկցիան է տանգեսի հակադարձը։ Ճիշտ է։ Որքան է կազմում 6 սանտիմետր հիմք եւ 4 սանտիմետր բարձրություն ունեցող զուգահեռագծի մակերեսը 24 սանտիմետր քառակուսի, որն է 7 14 21։ Ճիշտ է։ Ինչի հավասար 2564 թվի եւ ամենամեծ եւ ամենափոքր թվանշանների արտադրյալը։ 12։ Շատ ճիշտ է։ 9 ճիշտ պատասխան։ Շատ լավ են մեկնարկել մեր երկու մասնակիցները եւ ես խաղը սիրով շարունակում եմ Աննա Թովմասյանի հետ։ Աննա, այն որ դուք ճունեք կրծքանշան, դեռևս ոչինչ չի նշանակում, գուցե հենց այսօրն է այն օրը, որը պետք է ձեզ բերի այդ կրծքանշանը։ Ինչ տվեց ձեզ այս խաղը առհասարակ։
Առհասարակ միայն այս խաղին պատրաստվելու համար մենք կուտակում ենք այնքան գիտելիք, որ մինչև այդ դպրոցական բոլոր տարիների ընթացքում հազիվ կուտակած լինեինք, ու մեծ փորձ, նոր ընկերներ եւ նոր ապրումներ, ճիշտ է։ Նոր ապրումներ։ Շատ լավ է, Աննա, ես շնորհակալ եմ, որ դուք այդքան պատասխանատու կերպով եք մոտենում խաղին, ձեզնից յուրաքանչյուրը, եւ պատրաստ եմ լսելու ձեր ընտրությունը։ Աշխարհագրություն։ Աշխարհագրություն։ Այո, ձեր նախասիրությունները շատ չեն փոխվում եւ ամեն մեկը ընտրում է այն, ինչ իրեն ամենից հարմար է։ Աշխարհագրություն թեման ընտրված է 60 վայրկյան է, հիշեցնում եմ ձեր ժամանակը։ Պատրաստ եք։ Պատրաստ եմ։ Գնացինք։ Անգլերենից բացի ո՞ր լեզուն պետականի կարգավիճակ ունի Կանադայում։ Ֆրանսերեն։ Ճիշտ է։ Ասիական որ պետությունում ենք այսերն անվանում Միկադո։ Փաս։ Ճապոնիա։ Աշխարհագրական ինչ օբյեկտներ են Էրին եւ Օնտարիոն։ Գետ։ Լճեր։ Բայց եվրոպական որ երկրի մայրաքաղաքն է Բելգրադը։ Սերբիա։ Ճիշտ է։ Ինչպես են առավել հաճախ անվանում Մալվինյան կղզիները։ Ֆոլկլենդյան։ Գլխավոր միջօրեականի հանդեպ որ կիսագնդում է գտնվում Հնդկաստան պետությունը։ Երկրորդ։ Արևելյան։ Որ մայրցամաքում են գտնվում Չադ եւ Քենիա պետությունները։ Շատ ճիշտ է։ Տեղնից բացի ինչ գույն կա Շվեդիայի դրոշում։ Կապույտ։ Ճիշտ է։ Ասիական որ պետության դրամական միավորն է Աֆղանի։ Ճիշտ է։ Աշխարհագրական ինչ օբյեկտներ են Սկանդինավիանը եւ Բալկանյանը։ Շատ ճիշտ է։ Աբորիգենների լեզվից թարգմանած պարկավոր որ կենթանու անվանումը նշանակում ճիշտ է։ Աֆրիկյան որ գագաթի բարձրությունը 5800 մետր։ Ճիշտ է։ Որն է Թայլանդի մայրաքաղաքը։ Բանգկոկ։ Ճիշտ է։ Ամնում ինչ պաշտոն են զբաղեցրել Ռաշմոր լեռան վրա քանդակված մարդիկ։ Նախագահ։ Ճիշտ է, որն է Ասիայի ամենաշատ բնակեցված պետությունը։ Ճիշտ է։ Նորվեգացի որ ճանապարհորդի գլխավորացումն է առաջինը հասել հարավային Բևերին։ Շատ ճիշտ է, հասարակացի հանդեպ որ կիսագնդում են գտնվում Ուսայ եւ Պարագվայ հարավային։ 12 ճիշտ պատասխան։ Առանց շնչելու իրավունքի։ Շատ լավ ցուցանիշ էր։ Մենք խաղը սիրով շարունակում ենք։ Վերջին հարցով առաջին փուլը հաղթահարած Վահե Համբարձումյանի հետ։ Վահե։ Վահե, ինչ եք կարծում, այսպեսին եք պատկերացնում այսօրվա խաղը, ինչը ձեզ օգնեց, որպեսզի կարողանաք վերջին րոպեին անցնել առաջ։ Չշփոթվածությունը, ավակվածությունը, կենտրոնացա եւ գիտելիքներս կարողացա կիրառել։ Շատ ճիշտ է։ Կարևորը չհուսահատվել մանավանդ կես ճանապարից։ Վահե, ինչ ենք ընտրում։ Իհարկե կրոն։ Իհարկե կրոն, լավ էր ասված։ Իհարկե կրոն, այն մրցանակային թեմա է։ Ներկայացուցիչն այստեղ է Արարատյան հայրապետական թիմի, եւ ես սիրով ուզում եմ հիշեցնել, որ այս թեմայի մեջ իրեն լավագույնս դրսևորած մասնակիցը կուղևորվի Ավետյաց երկիր, եւ վստահեցնում եմ ձեզ, հայոց Երուսաղեմից հետո որևէ մեկի կյանքը նույն հունով չի կարող ընթանալ, գնում է լրիվ ուրիշ հետաքրքիր ուղությամբ։ Գնացինք։ Քանի պատվիրան է Աստված անցնել մոպսեսին, ճիշտ է։ Որ կրոնի հիմնական հասկացություններից են Ռամազանը, նամազը եւ հաճը։ Բուդդա, իսլամ։ Պատասխան։ Այո, ճիշտ է։ Տարվա որ եղանակին ենք մենք նշում Հիսուս Քրիստոսի ծնունդը։ Ձմեռ։ Հա։ Որ աշխարհամասում են ապրում ամենամեծածի բուդդիստները, ճիշտ է։ Ո՞վ էր Աստվածաշնչյան առաջին մարդասպանի մայրը։ Մայրը Եվա։ Այո, ճիշտ է։ Հիսուսի արյունը խորհրդանշող որ ունի հավքի, ճիշտ է։ Որն է մահմեդականների աստվածապաշտության հիմնական լեզուն։ Իսլա, արաբերեն։ Այո, ճիշտ է։ Կատալոնական որ քաղաքում է գտնվում Անտոնիո Գաուդի կառուցած, ճիշտ է։ Եվրոպական որ երկրում է ծնվել աստվածաբան վանական եւ եկեղեցու։ Վիտենբուրգ։ Գերմանիա։ Մոսկվայ որ հրաπαրակում է գտնվում Վասիլի Երաներու տաճարը։ Ես կարմիր հրաπαրակ։ Ճիշտ է։ Ասիական որ երկրում է հայտ եկել Կոնֆուցիականությունը։ Չինաստան։ Ճիշտ է։ Ինչի մեջ էր Աստվածաշնչյան հսկա Սամսոնը։ Շատ ճիշտ է։ Քրիստոնեության որ ճյուղի հետևորդ Իտալիայի բնակչության մեծամասնությունը։ Ճյուղի կաթոլիկություն։ Այո, ճիշտ է։ Որ երկի հյուսիսում էր գտնվում Հիսուսի ծննդավայրն Նասարետ քաղաքը, ճիշտ է։ Որ կրոնի ավելի քան 100,000 տաճար կա Ճապոնիայում։ Սինտոիզմ։ Ճիշտ է։ Օրական քանի անգամ է աղոթում յուրաքանչյուր ճապոն մահմեդական 5։ 13 ճիշտ պատասխան։ Այս է ճիշտ քայլը, ճիշտ մտածված եւ քայլում։ 5 անգամ են աղոթում, ոչ թե 3, դա էլ իմանանք եւ հիշենք։ Իսկ ես այս պահին առաջարկում եմ նայել մրցաշարային աղյուսակին։ Ճիշտ է, մեր մասնակիցներն այսօր արժանի են բոլորը անցնելու եւ երրորդ փուլ եւ դառնալու խաղի հաղթողը, բայց թվերն են մեր փոխարեն որոշումը կայացնելու ըստ իրենց խաղի եւ իրենց դրսեւորած գիտելիքների, համեցեք։ Վահե Համբարձումյանը 13 միավորով առաջ անցավ իր բոլոր ընկերներից։ Սամվել Դավթյանն ու Աննա Թոմասյանը 12 միավորով են դեռևս առաջին շրջանից հետո։ Ժաննա Մինասյանը թեև ունի 9 միավոր, բայց ամեն ինչ արժևում է իր երկրորդ շրջանով անդերց, իսկ ես խաղը շարունակում եմ Վահան Սաֆարյանի հետ։
Վահան, մինչև ձեր թեման ընտրելը հարց։ Անցյալ խաղին, որը վերջին կիսաեզրափակիչն էր, դուք մի քանի, ընդամենը մեկ միավորի տարբերությամբ չդարձաք խաղի հաղթողը։ Հուսահատվեցիք, ընկճվեցիք։ Այդքան էլ չէ, բայց իմ պարտության պատճառը իմ անուշադրությունն էր։ Ինչ լավն եք դուք, պետք չի ամեն ինչում ինքները ձեզ մեղադրել, չնայած ձեր անկեղծությունն ու ազնվությունը ամենից մեծ ձեռքբերումն է, թե մեր, թե ձեր կյանքում։ Վահան, այսօր ես ձեզ ամբողջ սրտով մաղթում եմ հաջողություն, թեման ընտրեք։ Սպորտ։ Սպորտ, շատ լավ է։ Ուշադրություն, գնացինք, որ երկրում են ծագել ձյուդո և կարատե մարզաձևերը, ճիշտ է։ Որ մրցանակում են կայացել 2004 թվականի համառային օլիմպիական խաղերը։ Ամերիկա։ Եվրասիա։ Որ մարզաձևում են հայտնի դարձել Լեբրոն Ջեյմսը եւ Դուեյն Ուեյդը։ Շատ ճիշտ է։ Քանի անգամ է բրազիլիայի ֆուտբոլի հավաքականը դարձել եվրոպայի չեմպիոն։ Ոչ մի։ Ճիշտ է։ Ինչով են հարվածում տա փողակին հոկեյիստները։ Անցանք։ Մական։ Ինտելեկտուալ որ մարզաձևի ֆեդերացիան է հրատարակում Ֆիդեի ալբոմը։ Անցանք։ Շախմատ։ Ինչ հարգի մեդալ է շնորվում օլիմպիական խաղերի ժամանակ ոսկե վարձաթե մեդալներից բացի։ Անցանք։ Բրոնզե։ Իռլանդիայի որ քաղաքում է գտնվում ռեգբիի միջազգային միության շտաբ բնակարանը։ Անցանք։ Դուբլին։ Որն է շախմատային ամենահզոր խաղաքարը։ Թագուհի։ Այո, շատ ճիշտ է։ Որ երկրի ֆուտբոլի ազգային հավաքականի դարպասն է պաշտպանում Պետր Չեխը։ Չեխիա։ Ճիշտ է։ Ծանրամարտի որ վարժություններում են մարզիկներն ավելի ծանր քաշել բարձրացնում։ Հրում։ Ճիշտ է։ Որ մարզաձևով է զբաղվում Ձախլիկը ֆիլմի գլխավոր հերոսը։ Անցանք։ Բրնցքամարտ։ Իտալական որ քաղաքում է գտնվում Սան Սիրո մարզադաշտը, շատ ճիշտ է։ Մադրիդյան որ ֆուտբոլային ակումբին է երկրպագում Սպարտակի դիտի։ Ճիշտ է։ Շատ ճիշտ է։ Ու ճիշտ պատասխան։ Վահա Սապարյանի կողմից, իսկ մենք խաղը շարունակում ենք եւ առաջին շրջանն ամփոփում ենք մեր 6-րդ մասնակցի Վարդան Ղուկասյանի հետ։ Վարդան, թեև ձեր կրծքին է այս պահին 4-րդ եզրափակչի կրծքանշանը, բայց մի խազ էր մնում, ինչպես որ Վահանը, որ դուք էլ դառնայիք հաղթող եւ շահիկ նաեւ կիսա եզրափակչի կրծքանշանը։ Ինչ է ձեզ համար հաղթանակը։ Հաղթանակը երևի ավելի շատ գիտելիքների պաշարը, պարզապես չկա նշանը դրա գնահատականն է։ Շատ շնորհակալ եմ այսպիսի պատասխանի համար, այո, դա գիտելիքների, ամբարած գիտելիքների գեղեցիկ արդյունքն է։ Այս պահին ունենք թեմաներ, որոնք սպասում են ձեզ։ Հայ գրականություն։ Շատ հաճելի է, հայ գրականություն, թեման ընտրված է։ Սկսենք։ Այո։ Ինձ դուր է գալիս ձեր հանգստությունը, դե ինչ, պատրաստ։ Գնացինք։ Դյուցազնավեպի որ հերոսի ձին էր Քուրտիկ Ջալալին։ Սասունդի Տավի։ Ճիշտ է։ Որ հեղինակի Չեսոկ Գոտի եւ Աշնան Արև գործերն են բազմից ցուցադրվել թատրոններում եւ հերոստատեսությամբ։ Անցանք։ Հրանտ Մաթևոսյան։ Որ քաղաքն է իր բանաստեղծության մեջ Պարուր Սևակն անվանում մեր նոր Դվին Նորանի։ Երևան։ Այո, ճիշտ է։ Որ Բերթի Արումն է հանդիսանում Թումանյանի պոեմներից։ Շատ ճիշտ է։ Որ երկրի անունը տալիս էր Համոսահյանը Ժայռի մեջ միտուն հիշում։ Ճիշտ է։ Հայ միջնադարյան որ հոգևորական ու գրողն է վաղճանվել 1300-ականին։ Ճիշտ է։ Տնային ինչ կենթանի էր Մահարու Բալադի հերոս Չալոն։ Շատ ճիշտ է։ Մուրացյանի պատմավայպի որ գլխավոր հերոսի որդին էր Գոր Իշխանիկը։ Մարզետունի։ Այո, ճիշտ է։ Ինչպիսի ամբողջներն են հիշատակում։ Ճիշտ է։ Լորը որ գյուղում է ծնվել ամենայն հայոց բանաստեղծը։ Ճիշտ է։ Ինչ էր հայ հայտնի հեքիաթագիր Կնկոյանի անունը։ Աթաբեկ։ Ճիշտ է։ 19-րդ դարում գրված որ պատմավեպն է հեղինակն անվանել հայրենասերի ողբ Վերք Հայաստանի։ Կանացի որ անունն է հանդիսանում Մուրացյանի ստեղծագործություններից մեկի վերնագիրը։ Ճիշտ է։ Ինչ անունով է առավել հայտնի միջնադարյան Աշոտ Հարություն Սայադյանը։ Սայատնովա։ Այո, ճիշտ է։ Ինչպես են կոչվում չափածո ստեղծագործությունները, որոնցով առավելապես հայտնի է դարձել նահապետ Քուչակը։ Այո։ 13 ճիշտ պատասխան։ Շատ հաճելի առաջին շրջան ստացվեց։ Նայում ենք մրցաշարային աղյուսակին ամփոփելու համար առաջին շրջանը, համեցեք։ Վահե Համբարձումյանը եւ Վարդան Ղուկասյանը 13 միավորով առաջ անցան իրենց ընկերներից։ Սամվել Դավթյանն ու Աննա Թովմասյանը 12-ական միավորով են, հավասար ընդհանուր Ժաննա Միակմինասյանը մի քիչ առավելին միավորով, Վահան Սաֆարյանը մի քիչ ավելի հետ է մնում, բայց մենք ունենք երկրորդ շրջան, որն ամեն ինչ կարող է փոխել։ Կարճատև դաթարից հետո կհանդիպենք։ Այս ապահարությունները ոգևորության արդյունք են և յուրօրինակ մի շնորհակալության մեր մասնակիցների նկատմամբ։ Իսկ մենք խաղում ենք ամենախելացին հեռուստախաղի, եզրափակիչ խաղի
երկրորդ փուլի, երկրորդ հատվածը, երկրորդ շրջանը և խաղը շարունակում ենք Սամվել Դավթյանի հետ, ով արդեն 11 միավորում է։ Սամվել, ընտրենք թեմաները, համաշխարհային պատմություն, երաժշտություն, Չինաստան, մրցանակայինը, հայոց պատմություն, հայտնի մարդիկ, թե գաղտնիկ։ Ընտրում եմ երաժշտություն։ Երաժշտություն, թեման ընտրված է։ Գնացինք, որ երկրում է ծնվել կոմպոզիտոր Ժորժ Բիզե, շատ ճիշտ է, որ սպորտաձևի Եվրոպայի վերջին առաջնության հիմնն է, ճիշտ է, Լարային, որ գործիքիներ վիրտուոզ կերպով տիրապետում Նիկոլ Պագանինին, ճիշտ է, Ներսես Հովանեսյանի, որ ֆիլմի շնորհիվ է հայտնի դարձել Դոլյուվի երգը, Հարսնացու հյուսիսից, ինչ էր Փարիզի Աստվածամոր տաճարը մյուզիքլի գլխավոր հերոսու Գնչու անունը, Էսմերալդա, շատ ճիշտ է, Չայկովսկու, որ բալետի հատվածներից մեկն է կոչում փոքրիկ Կարապների պարը, ճիշտ է, Անգլիացի, որ դրամատուրգի ստեղծագործության հիման վրա էր, շատ ճիշտ է, Սովորաբար ինչ է օգտագործում դիրիժորը նվագախմբի կառավարելու համար, ճիշտ է, Երաժշտական ինչ գործիք է նվագում Կարլոս Սանտանայի դիտորչին, ճիշտ է, Սկանդինավյան, որ երկում է ծնվել Էդվարդ Գրիգը, Նորվեգիա, ճիշտ է, որ ֆիլմում է հնչում Սելին Դիոնի My Heart Will Go On, ճիշտ է, ավստրիացի, որ կոմպոզիտորն է սկսել իր երաժշտական կարիերան 5 տարեկանում, ճիշտ է, այժմ գոյություն ունեցող որ երկրի օրտներգն է որոշ փոփոխություններով դարձել Ռուսաստանի ազգային օրտներգը, Ռուսիահին, ԽՍՀՄ, ինչ էր գերմանացի աշխարհի առաջակ կոմպոզիտոր Վան Բեթհովենի անունը, ճիշտ է, քանի նոտայից է բաղկացած 1 օկտավան, ճիշտ է, ինչ կեղծանունով է աշխարհին հայտին դարձել Սպիտակ օպերտոպեր, այո, ինչ են դարձել Հիսուս Քրիստոսին իրենց մյուզիկլի վերնագրում Ուևերը և Ռայսը, սուպերաստ, այո, 15-ի պատասխան, այս այն Սամվել Դավթյանն է, որին ես սպասում էի առաջին շրջանին, և ահա ստացա երկրորդ շրջանին, ինչպես ասում եմ, երբեք չգիտենք, թե խաղն ինչպես կընթանա, իսկ ես խաղը շարունակում եմ իսկապես հրաշալի մասնակից և գեղեցկուհի Ժաննա Մինասյանի հետ։ Ժան, կրքերը թե ժանում են, թեմաները քչանում են, բայց վստահ եմ, որ դա ձեզ չի կանգնեցնի, որ թեման ենք ընտրում։ Հայոց պատմություն։ Հայոց պատմություն, հրաշալի է, թեման ընտրված է։ Ծափարում ենք ըստ արժանուղի։ Պատրաստ եք։ Այո։ Գնացինք, հայոց պատմահայրն է տեղեկություններ տալիս մեր ազգի առաջին թագավոր, ճիշտ է, ինչ էր Արտավազ Բ թագավորի հորանը, Արտաշես, Տիգրան, ճիշտ է, 77 թվականին որ քաղաքում է հետանուսական, ճիշտ է, որ դարում է կաթողիկոսական աթոռի նստել Ներսես 19-րդ, որ մայրաքաղաքի շրջակայքում է տնկվել Խոսովյան արդ, ճիշտ է, ինչ էր հայ ազատագրական պայքարի, շատ ճիշտ է, որ կրոնն են պարսիկներն առաջարկում ընդունել, ճիշտ է, ում է հաջորդել Ռուսա 4-րդը Վանի թագավորության գայ Ռուսա 3-րդին, Հայաստանի որերորդ բաժանուն է տեղի ունեցել 1555 թվականին 3-րդ, ինչ էր կանգնեցնում Արտաշես առաջին համայնքների և մասնավոր հողերը Հայաստան, սահմանակար, ճիշտ է, վաղ միջնադարում նախարարական որ տոհմին էր պատկանում սպարապետությունը, Մանկոնյան, շատ ճիշտ է, Սյունիքի ազատագրական պայքարի որ առաջնորդն է մահացել 1820 թվականին, ճիշտ է, Բագրատունիների որ թագավորն էր Շանշահ Գագիկ առաջինը, որ կաթողիկոսն է 1687 թվականին էջ միացել, Հակոբ Ջուղայեկի, այո, ճիշտ է, 1915 թվականի որ ամսին ջարդերի ընթերցեց այն մտավոր, ճիշտ է, Սյունիքի որ գյուղում է 1699 թվականին, ճիշտ է, որ կղզին էր սպարապետ Թեոդորոս Ռշտունու նստավայրը, Ղազար, Աղթամար, որ կաթողիկոսն է 618 թվականին վաղարշապատում կառուցել Կոմիտաս, այո, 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 13 ճիշտ պատասխան, փայլուն գիտելիքներով, կեցեք Ժաննա, դե իհարկե այս խաղից հետո ես ուրախ եմ, որ այս տարվա եղանակին բավականին ցուրտ է Հայաստանում, որովհետև այս խաղը մեզ այնքան տակություն է տալիս, որ չէինք դիմանա, դե ինչ, նայենք մրցաշարային արխիվսակին և տեսնենք, թե ինչպիսին է պատկերը ներկայիս դրությամբ։ Շատ լավն է պատկերը, Սամվել Դավթյանը 27 միավորով առաջ անցավ, Ժաննա Մինասյանը 22 միավորով է առաջ անցել, իսկ մենք շարժվում ենք առաջ և խաղում ենք Աննա Թովմասյանի հետ։ Աննա, խիզախ ենք, գաղտնիկ։ Շատ լավ է, գաղտնիկ, ես շատ եմ սիրում, երբ մեր աղջիկներ այսքան խիզախ են, և առաջարկում եմ անկախ ամեն ինչից հենց այս պահին ծափարել մեր այս խաղում գտնվող երկու գեղեցկուհիներին։ Գաղտնիկ, սիրում ենք Հայաստանը, Աննա, բացահայտենք Հայաստանը միասին, ահա այն էր թաքնված գաղտնիքի հետևում, սա լավ է թե վատ։ Լավ է։ Շատ լավ է, որ լավ է, թեման ընտրված է, մենք պատրաստ ենք, պատրաստ ենք։ Այո,
Գնացինք. 1988 թվականի որ օրն է տեղի ունեցել դեկտեմբերի 7, ճիշտ է։ Հայաստանի Հանրապետության որ մարզում է գտնվում, ճիշտ է։ Հայաստանի Հանրապետությունում միայն որ լեռանն է բարձրությամբ զիջում Կապույտ ջուրը։ Արագած։ Այո, ճիշտ է։ Ինչպես է կոչվում Երևանում մեծ եղերնի զոհերի հիշատակին կանգնեցված հուշահամալիրը։ Ջանը։ Ծիծեր մեկաբար։ Այո, ճիշտ է։ Ով է Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի հավաքը։ Հենրիխ Մխիթարյան, որն է Հայաստանի ամենամեծ ջրամբարը, Ախուրյանի ջրամբար, որն է Հայաստանի Հանրապետության գլխավոր օրենսդիր մարմինը, Պարլամենտ, ազգային ժողով։ Հայ որ բռնցքամարտիկի մականունն է կատաղի ցուլ։ Վիգդարչինյան։ Այո, ճիշտ է։ Ինչպես էր կոչվում երիտ թուրքերի պարագլուխների եւ Բաքվի հայկական ջարդերի Նեմեսիս, ներկայիս որ քաղաքն է նախկինում կոչվել Կումայրի եւ Ալեքսանդրապոլ, ճիշտ է։ Որ ցլիկն է հիշատակում հայկական, ճիշտ է։ Ինչ էր հայ գործարար եւ բարեգործ Մանթաշյանցի անունը, ճիշտ է։ Ով է Պաղտասար աղբար կատակերգության հեղինակը Հակոբ Պարոնյան, հայտնի որ մարզիկի անունն է կրում ՀՀ ջրացածքի մանկապատանեկան դպրոցի Դավիթ Համբարձումյան, որն է Արագածոտի մարզկենտրոնն է։ Աշտարակ, ճիշտ է։ Հարսնացու հյուսիսից ֆիլմում ու մեր ուղված Երևանի կոստյումն է, որ պիտի քեզ զարդարի հարցը։ Պատասխան։ Հեսա իշամի վարկյան։ Պատասխան։ Պատասխան։ Վերջ, Սերոփին։ Սերոփին։ Ես չունեմ ձեզ ժամանակ տրամադրելու իրավունք այստեղ, բայց 10 ճիշտ պատասխանը փայլուն է ծափահարություններով։ Շատ հետաքրքիր խաղ է մեզ սպասվում եւ հետաքրքիր է խաղն արդեն։ Ես շարունակում եմ Վահե Համբարձումյանի հետ։ Վահե։ Համաշխարհային պատմություն, Չինաստան, հայտնի մարդիկ։ Մեկ հատուկ թեման փորձեցինք, ինչու չփորձենք Չինաստան։ Վահե, դուք իսկապես ինձ հիացնում եք ու ոգևորում։ Մեկ հատուկ թեմայից հետո երկրորդը վերցնում ենք սիրով, հիշեցնում եմ, որ Կոնֆուցիոսի ինստիտուտը սահմանել է այս թեման իբրև մրցանակային։ Չինաստան։ Թեման ընտրված է։ Պատրաստ եք, Վահե։ Այո։ Գնացինք։ Որ դինաստիայի օրոք է կառուցվել Չինական մեծ Փարիզը, ճիշտ է։ Ինտելեկտուալ որ մարզաձևի շնորհիվ են դարձել, ճիշտ է։ Չինական որ թագավորությունն է ծնվել Կոնֆուցիոսը։ Անցանք։ Լու։ Ինչ գույնի են Չինաստանի դրոշի աստղերը։ Դեղին։ Ճիշտ է։ Կանանային որ ամսին է Չինաստանում նշվում երկրի երիտասարդության օրը։ Ամիս մայիս։ Ճիշտ է։ Քանի երեխայից ավելի չեր թույլատրվում մենալ։ Ճիշտ է։ Որ քաղաքում է գտնվում արգելված քաղաք Կայսերական պալատը։ Բեյջին։ Պեկին, ճիշտ է։ Գրականության ոլորտում հեղինակավոր ինչ մրցանակի արժանացել Չինաստանը։ Ճիշտ է։ Ամառվա որ ամսին են կայացել 2008 թվականի Պեկինյան օլիմպիական օգոստոս։ Բուդդայականությունից եւ Կոնֆուցիականությունից բացի որ դրան տարածված, ճիշտ է, որ օվկիանոսի ափերին է գտնվում արևելյան Չինաստանը։ Խաղաղ։ Ճիշտ է։ Քանի աստղ կա Չինաստանի զինանշանի վրա, ճիշտ է։ Չինաստանի համար կարևոր երաժշտական որ ստեղծագործությունը Չինաստանի օրներք։ Ճիշտ է, ազգային օրներք։ Որ քաղաք պետությունում է նկարահանվել Սթիվեն Չոուի մահացու ֆուտբոլ ֆիլմը։ Անցանք։ Հոնկոնգ։ Որ դարում է ծնվել Մաո Ցեդունը։ Քրիստոսից առաջ 19-ը։ Ինչ անունով է ամբողջ աշխարհին հայտին դարձել չինացի կինոռեժիսոր Կին Յուն Սամը, Ջոն Վու։ 11 ճիշտ պատասխան։ Շատ լավ ցանի, շատ երկու հատուկ մրցանակի ընտրությամբ։ Հետաքրքիր մոտեցում եմ ես ձեզ ասեմ անկեղծորեն, իսկ մենք խաղը շարունակում ենք Վահա Սաֆարյանի հետ, ով նույնպես ունի բոլոր շանսերը առաջ անցնելու։ Վահան, համաշխարհային պատմություն թե հայտնի մարդիկ։ Հայտնի մարդիկ։ Բայց այդքան տխրել պետք չի, նրանք երբեմն շատ լավն են լինում։ Հայտնի մարդիկ, թեման ընտրված է։ Պատրաստ եք։ Գնացինք։ Որ երկրի 100 դոլարանոց թղթադրամի վրա է պատկերված Բենջամին, ճիշտ է։ Ինչ էր համար կինոյի մեծագույն վարպետ Չապլինի անունը։ Շատ ճիշտ է։ Որ ֆրանսիացին է փոքրիկ իշխանը ստեղծագործության հեղինակը։ Անտուան Լավիազե։ Էքզյուպերի։ Որ ոճի երաժշտության մեծագույն ներկայացուցիչներից է Լուի Արմսթրոնգը։ Ջազ։ Ճիշտ է։ Որ դերասանին է ճանաչում վերել Հարի Փոթերի դերի պատանի կախարդի մասին։ Շատ ճիշտ է։ Իսպանացի որ նկարիչն է հիշողության կայունություն կտավի հեղինակը։ Սալվադոր Դալի։ Ճիշտ է։ Ֆրանսիացի որ նախկին ֆուտբոլիստն է այժմ գլխավորում Մադրիդի Ռեալը։ Զինեդին Զիդան։ Շատ ճիշտ է։ Որ խմբում են միասին հանդես եկել Ռինգո Ստարը եւ Ջորջ Հարիսոնը։ Բիթլզ։ Որ քիմիկոսի անունն է կրում Մոսկվայի պետական համալսարան։ Ճիշտ է։ Ինչ էր իտալացի հայտնի տենոր Պավարոտի անունը։ Լուչիանո։ Ճիշտ է։ Որ երկրում է ծնվել կինոռեժիսոր Միքելանջելո Անտոնիոնի։ Իտալիա։ Ճիշտ է։ Ում ստեղծագործության վրա է նկարահանվել Դարտանյանը եւ երեք։ Ճիշտ է։ Որ մարզաձևի շնորհիվ են հայտին դարձել Յան Թորփը եւ Մայքլ Ֆելպսը։ Լոխ։ Ճիշտ է։ Ինչ ազգություն ունեին կինեմատոգրաֆիայի հայտնագործողներ Լյումիեր եւ Ֆրանսիացի։ Շատ ճիշտ է։ Ինչ էր Սավառնակի հայտնագործողներ Ռայթ։ 12 ճիշտ պատասխան։ Դե շատ, շատ, շատ հետաքրքիր խաղ է։
դառնում եւ վերջապես երկրորդ շրջանը, երկրորդ փուլի ամփոփում ենք Վարդան Ղուկասյանի հետ։ Վարդան, մեզ ձեզ հետ միասին մնացել է համաշխարհային պատմությունը։ Սա լավ է թե վատ։ Կիսով չափ։ Կիսով չափ վատ է թե կիսով չափ լավ։ Դե դի կիսով չափ լավ է, ուրեմն կիսով չափ վատ է։ Գիտեք փիլիսոփայական այն տեսությունը, որ ասում են բաժակը կիսով չափ լի է, թե կիսով չափ դատարկ։ Հիմա դա մեր մասին է։ Վստահ եմ, որ դուք կգերադասեք տեսնել այդ բաժակը կիսով չափ լեցուն եւ կավելացնեք դրան ձեր միավորները։ Պատրաստ եք։ Այո։ Գնացինք։ Թեման ընտրված է։ Պատասխանը, եթե գիտեք քեսից, ապա մի անգամից անցեք, լավ։ Պատրաստ։ Գնացինք։ Ասիայի որ պետությունը 18-րդ դարում միավորել եւ հզորացրել Նադիր Շահը, ճիշտ է։ Ինչ է Հիլերի Քլինտոնի ամուսնու ԱՄՆ նախկին նախագահի անունը։ Ջորջ։ Բիլ, որ երկում են իշխել եւ Կլեոպատրան եւ Նեֆերտիտին։ Եգիպտոս։ Ճիշտ է։ Որ ամիսն էր անվանումը ստացել Հուլիոս Կեսարի պատվին։ Մարտ։ Հուլիս։ Որ աշխարհամասում են ապրել ինկերը, մայաները եւ ազտեկները, ճիշտ է։ Ինչ տոնակատարության մասնակցելու են ժամանել Փարիզ Բարդողեմեոսյան դիվազոյր հարսանիկ։ Եվրոպական որ երկրում են նոր ժամանակներում սկսել գործել Քեմբրիջի եւ Օքսֆորդի համալսարանները, ճիշտ է։ Հիրոսիմայից բացի ճապոնական որ քաղաքն է դուժել, շատ ճիշտ է։ Ինչ էլ լատինական Ամերիկայի ազատագրական պայքարի առաջնորդ Օլիվարի անունը, ճիշտ է։ Եվրոպական որ պետության առաջին կայսրությունը գոյատևել 1804-ից 14, ճիշտ է։ Գարնանվոր ամսին է խորհրդային տեզերագնաց Յուրի Գագարինը թրջել, շատ ճիշտ է։ Եգիպտոսի որ քաղաքի հանրային գրադարանի տնօրեն է Ալեքսանդրիա, ճիշտ է։ Հոգևորին ճանուն է իր համար ընտրել արգենտինացի Խորխե Մարիո Բերգոլիոն, շատ ճիշտ է։ Որ արքայատոմի ներկայացուցիչ էր Ֆրանսիայի արքա Լյուդովիկ 18-րդ Բուրբոններ։ Ինչպես է կոչվում անտիկ եւ նոր ժամանակաշրջանների միջև ընկած միջնադար, ինչ էր Հռոմի առաջին տիրակալ Հռոմուլոսի եղբոր անունը, Հռեմոս։ 10 ճիշտ պատասխան։ 10 ճիշտ պատասխան ունեք, Վարդան։ Սիրելի, շատ սիրելի մասնակիցներ, 4 ջենտլմեն եւ 2 հրաշք գեղեցկուհի, ձեզնից յուրաքանչյուրը կարող է դառնալ 3-րդ փուլի մասնակից եւ հետեւաբար նաեւ այսօրվա խաղի հաղթող, բայց դա որոշում է միայն մրցաշարային աղյուսակը, որը հաշվել է ձեր միավորները, որին էլ այս պահին մենք կտեսնենք։ Ախ, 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 3 ջենտլմեն պատրեցին 2 փուլերը եւ անցան 3-րդ փուլ, նրանք են Սամվել Դավթյան 27 միավորով, Վահե Համբարձումյանը 24 միավորով եւ Վարդան Ղուկասյանը 23 միավորով։ Ընդամենը 1 միավորի տարբերությամբ Ժաննա Մինասյանը եւ Աննա Թովմասյանը չկարողացան անցնել, Վահա Սաֆարյանը մի քիչ ավելի քիչ, սակայն այսպիսի փայլուն եզրափակիչ իսկապես չէր եղել եւ չէր եղել այսպիսի տրամադրվածությամբ եւ հավասար ուժով։ Մենք շնորհակալ ենք ձեզ երեքիդ մասնակցության, փայլուն դրսևորման եւ իհարկե ձեզնով մեզ ուրախացնելու ու լիացնելու համար։ Թող ծափարությունները հնչեն Ժաննա Մինասյանի, Աննա Թովմասյանի եւ Վահա Սաֆարյանի համար։ Իսկ մյուս երեքի հետ մենք կհանդիպենք 3-րդ վերջին եզրափակիչ փուլում։ Եթերում ամենասելացին ինտելեկտուալ հերոստանախագծի 4-րդ եթերաշրջանի վերջին եզրափակիչ խաղի վերջին եզրափակիչ 3-րդ փուլում ենք մենք գտնվում։ Եվ ես անչափ հպարտ եմ, որ մեր հանդիսասրահում նստած են ամենասելացին խաղի մասնակիցները, նրանք, որոնք այս կամ այն կերպ այս պահին չեն կանգնել մեր հարթակում, նրանք, որոնք ունեն կրծքանշաններ, նրանք, որոնք պարզապես դրսևորել են իրենց գիտելիքներով։ Ես առաջարկում եմ նախ ծափարել այդ երիտասարդներին, պատանիներին, գեղեցկուհիներին, խելացի մարդկանց։ Եվ իհարկե ծափարել մեր գործընկերներին, առանց որոնց պարզապես հնարավոր չէր լինի ստեղծել այս տոնը, խելքի տոնը։ Հայաստանի Հանրապետության Կրթության եւ Գիտության նախարարությանը ասենք շնորհակալություն։ Մենք անչափ շնորհակալ ենք Գազպրոմ Արմենիա ընկերությանը մեզ աջակցելու համար եւ Յուքոմ ընկերությանը։ Եվ իհարկե հատուկ շնորհակալություն Արարատյան հայրապետական թեմին հատուկ գեղեցիկ անակնկալի եւ Կոնֆուցիոսի ինստիտուտին կրկին գեղեցիկ մրցանակային թեմայի համար։ Հասել ենք 3-րդ փուլ,
Եվ երրորդ փուլը այսօր ջենտլմենական խաղ է։ Ներկայացնեմ առաջին երկու բարդ փուլերը հաղթահարած եւ բոլոր նախորդ խաղերը հաղթահարած երեք շատ խելացի, արժանի եւ ուժեղ մրցակիցներին։ Նրանք են Սամվել Դավթյան, Վահե Համբարձումյան, Վարդան Ղուկասյան, Դե ինչ, պարոնայք, գովերքը գովերք, հաճելի խոսքերը հաճելի խոսքեր, բայց երրորդ փուլը ունի կանոններ, և այն սկսելու համար մենք կրկին պետք է անցնենք գաղտնազերծում փորձության միջով։ Դուք ինձնից լավ գիտեք, թե ինչ է այն իրենից ներկայացնում, և դուք բավականին արագամիտ եք, որպեսզի միանգամից գտնեք գաղտնաբառը։ Հիշեցնեմ, որ արագությամբ գաղտնազերծումը հաղթահարած մասնակիցը կխաղակարմիր գույնի ներքո, հաջորդը դեղին և երրորդը հետևաբար կապույտ գույնի ներքո։ Այսպիսով, թվերն են 5, 1, 1, 8, 3, 1, հուշող արտահայտությունը, եվրոպական մայրաքաղաք։ Սամվել, դուք անհավանական արագությամբ եք, Վահե ուշադիր եղեք տարի տարբերությամբ։ Ախ, Մադրիդն էր եվրոպական մայրաքաղաքը և բացառիկ արագությամբ մեր երեք մասնակիցներն են կարողացան գաղտնազերծել այս փորձությունը և գտնել Մադրիդը։ Ուստի երրորդ փուլը կխաղանք հետևյալ հաջորդականությամբ։ Կարմիր գույնի ներքո կխաղա բացառիկ արագությամբ գաղտնազերծած Սամվել Դավթյանը, Վարդան Ղուկասյանը կխաղա դեղին գույնի ներքո և Վահե Համբարձումյանը կապույտ գույնի ներքո։ Իմ շատ սիրելի պատանի ընկերներ, երրորդ փուլը մեկնարկելու համար առաջին հերթին ես ձեզ պետք է ներկայացնեմ երրորդ փուլի կանոնները։ Եվ այսպես, իմ հրահանգով ձեր առջև էկրանին կհայտնվի ընդամենը 10 վայրկյանով 36 վանդակից բաղկացած աղ ու սակ, որտեղ համարակալված թվերը կլինեն ըստ ձեր թեմաների և գույների, կարմիր, դեղին և կապույտ, սակայն այստեղ կլինի նաև մոխրագույնը։ Եթե դուք ընտրել եք ձեր գույնը և պատասխանում եք հարցին, ապա այն կբերի միանգամից երկու միավոր։ Եթե մտածված կամ պատահաբար ընտրել եք ձեր մրցակցի գույնը, ապա միայն ճիշտ պատասխանի պարագային այն կբերի երեք միավոր միանգամից։ Սակայն եթե ձեզ բաժին է հասել մոխրագույնը, որը նորից գույն է, այն կբերի միայն մեկ միավոր, եթե անգամ դուք ճիշտ պատասխանեք։ Հիշեցնեմ, որ յուրաքանչյուրը դիոթական հարցից հետո մենք կնայենք մրցաշարային աղյուսակին։ Եվ եթե լինի առավելագույն միավորներ վաստակած մասնակից, ապա նա ըստ խաղի կանոնների կդառնա ոչ միայն վերջին փուլի, այլև այսօրվա խաղի բացարձակ հաղթողը։ Մի կարևոր հիշեցում, յուրաքանչյուրիդ իր պատասխանի համար տրվելու է 10 վայրկյան ժամանակ։ Ես ձեզ խնդրում եմ, ըստ խաղի կանոնների ունեմ իրավունք ընդունելու միայն մեկ ճիշտ պատասխան, որը հնչելու է առաջինը։ Ուշադիր եղեք, օգտագործեք հետ հաշվարկը իբրև ժամանակ և այդ 10 վայրկյանի ընթացքում միայն տվեք մեկ ու ճիշտ պատասխանը։ Լավ, դուք բոլորդ փորձառու եք, հաստատ 1000 անգամ ավելի շատ, քան ես կամ որևէ մեկը, ուստի ինձ լավ գիտեք կանոնները, սա ուղակի հիշեցում էր։ Լսենք, թե ձեզնից ով ինչպիսի թեմա է նախընտրել այսօրվա խաղի համար։ Սամվել Դավթյան, Լուի Պաստյոր։ Ինչու հենց նրան, Սամվել։ Հետաքրքիր թեմա էր իմ համար, կարծում եմ նա բավականին կարևոր դեր է խաղացել բժշկության մեջ։ Եվ ես հասկանում եմ, թե ինչու եք այդքան սակավախոս, սակավախոս եք, որպեսզի չօգնեք ձեր մրցակիցներին հետագայում հարցերին պատասխանելու համար։ Լավ, Վարդան Ղուկասյան։ Ես ընտրել եմ ամենայն հայոց լուսավորիչ Գրիգոր լուսավորիչին, թե երևի էլ մեկնաբանությունը կարիք չունի։ Իսկապես ճիշտ եք, և ես համաձայն եմ ձեզ հետ։ Վահե Համբարձումյան։ Շարունակելով ուսումնասիրել ճանապարհորդների կյանքը, այս անգամ ընտրել եմ Դավիթ Լիվինգստոն թեմա։ Շատ հետաքրքիր է, Լիվինգստոն ազգանունն առհասարակ պատմական մի հետաքրքիր էտապ ունի և ընթացք, չմանրամասնեմ, ես էլ չօգնելու համար ձեր մրցակիցներին։ Հիշեցնում եմ, որ 36 վանդակից բաղկացած հարցաշարային աղյուսակը ընդամենը 10 վայրկյանով է ներկայանալու ձեր ուշադրությանը։ Փորձեք մտապահել գույններն ըստ թվերի, որից հետո արդեն կլինի հաջորդ քայլը հարցերի բացահայտումն ու պատասխանը։ Պատրաստ եք։ Գնացինք։
կարճատև դաթարից հետո մենք կվերադառնանք։ Երորդ փուլում են գտնվում 3 հրաշալի խելացի պատանիների հետ եւ ինձ համար մեծ պատիվ է այսօր ձեզ հետ խաղալ այս փուլը ու սիրով սկսում եմ Սամվել Դավթյանի հետ։ Սամվել, ընտրեք թիվը։ 4-րդ վանդակ։ 4-րդ վանդակ։ Թող այն բացվի եւ իհարկե ձեր գույնով եւ ձեր թեմատիկ ընտրությամբ։ Ուշադրություն հարցը։ Որ համալսարան էր ուղևորվում երիտասարդ Լուի Պաստերը հայտնի քիմիկոս Դյումայի դասախոսություններն ուն կնդրելու համար։ Հայտնի քիմիկոս Ժան Դյումայի դասախոսություններն ուն կնդրելու համար նա ուղևորվում էր Սորբոնի համալսարան։ Շատ ճիշտ եւ մանրակրկիտ պատասխան։ Շնորհակալություն, Սամվել։ Վարդան։ 2-րդ։ Երկրորդ վանդակը բացեք, խնդրում եմ, եւ ավելի վստահություն կուզեի լիներ ձեր տոնի մեջ, մանավանդ որ այնտեղին գույնն է եւ ձեր թեմատիկ հարցը, ուշադրություն։ Հայոց որ թագավորի սպանությանն է մասնակցել Գրիգոր Լուսավորչի հայրը, անակը։ Խոսրով թագավորի։ Այո, ճիշտ է։ Վահե Համբարձումյան։ 3-րդ։ 3-րդ վանդակ։ Սիրում եմ, երբ սկսում ենք վերին առաջին տողից։ Իհարկե այն ունի կապույտ գույնը եւ ձեր թեմատիկ հարցը, ուշադրություն։ Հարավաֆրիկյան որ քաղաք է ժամանում Դավիթ Լիվինգստոնը 1841 թվականի մարտի 14-ին։ Դավիթ Լիվինգստոնը 1841 թվականի մարտի 14-ին այցելում է Կապշտադ կամ այդ քաղաքը մեր օրերում կոչվում է Cape Town, որը Հարավաֆրիկյան Հանրապետության 3 քաղաքներից մեկն է։ Այո, ճիշտ պատասխանն է։ Շունչս պահած, ես ձեզից առավել վախենում եմ ձեր պատասխաններից։ Սամվել Դավթյանի հետ շարունակում ենք խաղը, Սամվել։ Վանդակ համար 7։ 7-րդ վանդակ։ 7-ը լավ թիվ է, ես անձամբ շատ եմ սիրում եւ այն ունի ձեր շատ լավ է եւ այն ունի ձեր թեմատիկ գույնը։ Ուշադրություն հարցը։ Որ ատենախոսությունն է պաշտպանել Լուի Պաստերը 1848 թվականին 26 տարեկանում։ Մոլեկուլների քիրալությանը վերաբերող մոլեկուլների քիրալությանը կամ ասիմետրիային վերաբերող ատենախոսությունն է նա պաշտպանել 26 տարեկանում։ Ինչպիսի ատենախոսություն էր դա։ Ինչպիսի դոկտորական։ Այո, դա ճիշտ պատասխանն է։ Վարդան Ղուկասյան։ 5։ 5-րդ վանդակ։ Բացվիր, խնդրում եմ։ Ուշադրություն, ձեր հարցն է։ Որ քաղաքում է կատարվել Գրիգոր Լուսավորչի եպիսկոպոսական ձեռնադրությունը։ Գրիգոր Լուսավորչի եպիսկոպոսական ձեռնադրությունը կատարվել է Կեսարիայում, որին նաև հայերը անվանում էին Մաժակ։ Շատ ճիշտ պատասխանն է դա, Վարդան։ Այո, Կեսարիայում է կատարվել նրա ձեռնադրությունը։ Վահե Համբարձումյան, ընտրեք։ Վանդակ համար 11։ Վանդակ 11-րդ։ Կրկին ձեր թեմատիկ գույնն է, ուշադրություն։ Ժյուլ Վերնի որ վեպում է պատմվում Դավիթ Լիվինգստոնի կյանքի եւ գործունեության մասին։ Ժյուլ Վերնի 15-ամյա նավապետը գրքի 3-րդ մասի 14-րդ գլխում, որը վերնագրվում էր այսպես. տեղեկություններ դոկտոր Լիվինգստոնի մասին։ Վայ ջան, Edge-ն էլ կնշեք։ Այսա մի օր։ Չէ, սա իհարկե հումորային հարցեր։ Այո, սա ճիշտ պատասխանն է։ Երբ ես խնդրում եմ մանրամասնել, իհարկե նկատի չունեի, որ վերևից 7-րդ տողի վերջին հատվածի 2 բառը։ Սա ցնդելու խաղ է եւ իհարկե հպարտության տեղիք է տալիս միայն, բայց մրցաշարային աղյուսակն է, որ վերջում տալիս է մեզ միավորներով ձևավորված պատկերը, որն էլ այս պահին կդիտենք։ Նայենք մեր ցուցատախտակին եւ հասկանանք։ Այո, չորսական միավորով հավասարազոր, ամուր, ուժեղ, տղամարդկային նամրությամբ մրցակցություն է եւ խաղը շարունակում ենք Սամվել Դավթյանի հետ։ Վանդակ համար 12։ 12-րդ վանդակ։ Կրկին կարմիր գույն, կրկին հրաշալի մտապահած, ուշադրություն ձեր հարցը։ Որ քաղաքի համալսարանի բնական գիտությունների ֆակուլտետի դեկանն է նշանակվում Լուի Պաստերը 1854 թվականին։ 1854 թվականին նա տեղափոխվում է Լիլ եւ այնտեղ էլ նշանակվում է բնական գիտությունների ֆակուլտետի դեկան։ Նրա այո, դա ճիշտ պատասխանն է։ Խաղը շարունակում ենք Վարդան Ղուկասյանի հետ։
9. Վարդան միշտ համեստորեն կամած ասում է 9, բայց ես վստահ էի, որ այն բացվելու է ձեր դեղին գույնով, ուշադրություն հարցը, Վարդան. Որ լեռան ստորոտի շրջակայքում է Գրիգոր Լուսավորիչը մկրտել տրթատ Գ մեծին եւ նրա արքունիքին։ Գրիգոր Լուսավորիչը տրդատ Գ մեծին եւ արքունիքին մկրտել է Եփրատի արևելյան ճյուղում արածանյում նպատ լեռան ստորոտին։ Շշմելու ճիշտ ու մարակրկիտ պատասխան, այո, նպատ լեռան մասին է խոսքը։ Վահե Համբարձումյան 15 15 մի քիչ կասկած լսեցի նրա խոսքում, բայց առանց բայցի դուք հենց նոր փացրեցիք Սամվել Դավթյանի կարմիր գույնով ներկված հարցը եւ հիշեցում, եթե դուք ճիշտ պատասխանեք նրա հարցին, ապա կստանաք միանգամից 3 միավոր, ինչը կտա ձեզ առավելություն։ Վահե, պատրաստ եք։ Այո։ Ուշադրություն հարցը։ Առանց ինչի են կարող գոյատևել Լուի Պաստերի հայտնաբերած անաերոբ օրգանիզմները։ Թթվասնի։ Ճիշտ պատասխան։ Միանգամից 3 միավոր։ Ես միշտ ասում եմ, այս խաղն անսպասելի է իր տրամաբանությամբ, իր հաջողակությամբ եւ իհարկե փայլուն գիտելիքներով են օժտված 3-ն էլ։ Օհ, հետաքրքիր ընթացք ստացավ։ Խաղը շարունակում ենք։ Հուսով եմ չհուսահատված, հուսով եմ նույն ամրությամբ ուրախ Սամվել Դավթյանի հետ։ Վանդակ համար 22։ 22-րդ վանդակ։ Այո, այն ունի ձեր թեմատիկ գույնը։ Սամվել, լավ է, չէ՞ ամեն ինչ։ Այո։ Ուշադրություն։ Ինձ դուր է գալիս ձեր ոգևորությունը։ Ուշադրություն, հարցն այսպիսին է։ Պաստերի կողմից որ պատվաստումն է առաջին անգամ արվել 1885 թվականի հուլիսին 9-ամյա Յոզեֆ Մայստերին։ Յոզեֆ Մայստերին կատարվել է կատաղության առաջին հաջող պատվաստումը, չնայած միջև այդ եղել էին նաև Էմիլ Ռուի կողմից պատվաստում, էլի կատաղության, նա դա ստեղծել էր կատաղության բարակված ճագարների նյարդային համակարգի վնասված մասերը, հատկապես ողնուղեղը չորացնելուց եւ վակցինա պատրաստելուց հետո։ Սամվել, դուք ինձ վախեցնում եք, բայց դա այո ճիշտ պատասխան է։ Վախեցնում եք լավ առումով։ Շարունակում ենք Վարդան Ղուկասյանի հետ։ 18 18 Վանդակ 18 Ձեր դեղին թեմատիկ գույնն է ուշադրություն հարցը։ Ով է ամենայն հայոց կաթողիկոսի պաշտոնում հաջորդել Գրիգոր Լուսավորչին։ Գրիգոր Լուսավորչին հաջորդել է իր կրտսեր որդին Արիստակեսը։ Շատ ճիշտ է, Արիստակես հայրապետը։ Վահե 8 8-րդ վանդակ։ Վահի վստահությունն արդեն ինձել է վարակում եւ այն ունի ձեր թեմատիկ գույն ուշադրություն։ Մեծ ծարավի երկիր կոչվող աշխարհագրական որ օբյեկտի մասին տեղեկությունները Լիվինգստոնին հայտնել աֆրիկյան ցեղերից մեկի առաջնորդ Սեչելեն։ Մտածեք։ Զանզիբար Անապատի մասին էր խոսքը։ Կալահարի։ Ես ցավում եմ։ Դուք տվել եք արդեն առաջին եւ սխալ պատասխանը։ Այո, Կալահարի անապատը ճիշտ պատասխանը կլիներ։ Ծափարենք Վահեին, նա գիտեր ճիշտ պատասխանը։ Երբ ես ձեզ խնդրում եմ ոգևորությունից անկախ մտածել, այս հրա մասին էր խոսքը։ Առավելություն ունեցողը դարձավ հիմա ավելի մի քիչ հետ մնացող մասնակից, բայց մրցաշարային աղյուսակը մեզ կասի, թե ինչն ինչոց է, համեցեք։ Այո, ես ճիշտ էի, որովհետև ըստ մեր մրցաշարային աղյուսակի Վահե Համբարձումյանը, ով առավելություն ուներ իր մրցակիցների նկատմամբ, հիմա ունի 7 միավոր, իսկ Սամվել Դավթյանը եւ Վարդան Ղուկասյանը հավասարաչափ 8-ական միավորով շարժվում են առաջ, իսկ ես խաղը շարունակում եմ Սամվել Դավթյանի հետ։ Ընտրում եմ Վանդակ համար 26։ 26-րդ Վանդակ։ Թող այն բացվի եւ թող իր հետ բերի այո ձեր կարմիր գույնը եւ հետեւաբար նաեւ ձեր հարցը, ուշադրություն։ Լուի Պաստերի ինստիտուտի աշխատողներից ով է առաջինն արժանացել բժշկության եւ ֆիզիոլոգիայի ոլորտում Նոբելյան մրցանակի։ Դա եղել է ռուս գիտնական Իլիա Իլիչ Մեչնիկովը, որը իր ամբողջ կյանքն անցկացրել է Ֆրանսիայում եւ այնտեղ նրա անունը դարձել էր Էլի Մեչնիկով։
որ ասում են էլի գիտի, նշանակում է դե գիտի էլի հոզորով չի։ Իհարկե սա ճիշտ պատասխանն է։ Անշուշտ եւ անկասկած։ Վարդան Ֆուկասյան։ Ահա։ 13։ Անհամբեր են մեր մասնակիցները, իհարկե ես նրանց հասկանում եմ։ 13-րդ թիվը հաջողակ թիվ է, ձեզ բերեց դեղին գույնը եւ կարող է բերել երկու միավոր ուշադրություն։ Իր որ մանկահասակ թորանն է Գրիգոր Լուսավորիչը ձեռնադրել վրաց եւ աղվանից քահանայապետ։ Գրիգորիսին։ Ճիշտ պատասխանն է, այո։ Վահե Ամբարձումյանին, նախքան իր թիվը հիշել է եւ ասել է, ես առաջարկում եմ փախցնել մրցակցից որևէ թեմա։ Այն կարող է ձեզ բերել միանգամից 3 միավոր։ 16։ Չգիտեմ, անսաց իմ խորհրդին թե ոչ, 16-րդ վանդակ բացեք։ Ոչ, այն ունի ձեր գույնը, ուշադրություն, հարցը։ 1844 թվականին Մաբոցայում տեղի ունեցած որ պատահարից հետո Դավիթ Լիվինգստոնն այլևս չի կարողանում ձախ ձեռքով հրացան բռնել։ Դավիթ Լիվինգստոնի վրա հարձակվում է առուծը եւ վիրավորում նրա ձախ ձեռքը, որից հետո նա չի կարողանում ուսից վերև բարձրացնի ձեռքը եւ այդ իսկ պատճառով հրացանը հակառակ կողմով։ Վահե, դա ճիշտ պատասխան է եւ այն վաղուց արդեն ընդունված է, այո։ Առուծի հարձակումից հետո Սամվել Դավթյան։ Վանդակ համար 30։ 30։ Թող լինի 30։ Ընտրողը դուք եք, պատասխանողն էլ կրկին դուք, մանավանդ որ ձեր թեման է։ Ինչ հիվանդությունից է մահացել Լուի Պաստերը։ Կա երկու վարկած, նախ նա կաթված է ստացել եւ նաեւ ունեցել է երկամային անբավարարություն կամ ուրեմիա։ Այո, ճիշտ եք, առավել ընդունված է համարել երկրորդ վարկածը, ձեր նշած ուրեմիան, երկամային անբավարարություն։ Վարդան Ֆուկասյան 29 29 Ախ, այս կասկածամտությունը նրա ձայնի մեջ։ Բայց ձեր թեմանը եւ դեղին գույնով ուշադրություն հարցը։ Կաթոլիկ եւ ուղափառ եկեղեցիները որ օրն են նշում որպես Գրիգոր Լուսավորչի հիշատակի օր։ Սեպտեմբերի 30-ը։ Այո, շատ ճիշտ է, հենց այդ օրն է նրա հիշատակի, վառ հիշատակի օրը։ Վահե Համբարձումյան 20 20 Ասես գուշակելով կամ գուցե մտա բերելով, բայց կարևորը ճիշտ իր կապույտ գույնը գտնելով ասաց Վահեն։ Ուշադրություն հարցը։ Ինչի վերաբերյալ է Դավիթ Լիվինգստոնը գրել։ Այս երևույթն այնքան չքնաղ է, որ հավանաբար դրանով հիանում են կողքով թրչող հրեշտակները։ Մտածեք։ Երևույթ։ Երևույթ։ Անկեղծություն։ Անկեղծությունը տեսնել շատ բարդ է։ Իսկ ձեր կարծիքով, եթե իհարկե դա սխալ պատասխանն էր, բայց նյութական բան։ Նյութակ, այո, ավելի ֆիզիկական։ Վիկտորիա Ջերմեժը։ Վարդան։ Մայրամուտը։ Եկուսե ծիածանը։ Այո, Սամվել, ճիշտ կլինեիք, եթե ընտրեիք այս հարցը։ Ծիածանն էր ճիշտ պատասխանը, Վահե, որն այնքան գեղեցիկ է, որ հրեշտակները պատրաստ էին հիանալու դրանով ըստ Դավիթ Լիվինգստոնի։ Ինչևէ, մենք շարունակում ենք հարցաշարը եւ շարունակում ենք Սամվել Դավթյանի հետ։ 31։ 31-րդ վանդակը ձեր գույնով է ուշադրություն հարցը։ 1883 թվականին որքան է դառնում Ֆրանսիայի խորհրդարանի կողմից Լուի Պաստերին նշանակված թոշակի չափը։ 26000 ֆրանկ։ Այո, դա ահռելի գումար էր այն ժամանակվա։ 12000 է, սակայն հետո ավելի քան կրկնապատվեց։ Իսկապես, սա շատ լուրջ գումար էր այն ժամանակվա, անգամ հիմիկվա համար, ինչու այն ժամանակվա համար։ Վարդան Ֆուկասյան 21 21 Ձեր թեմատիկ գույնն է ուշադրություն հարցը։ Ով է Վատիկանի հյուսիսային բակում կանգնեցված Գրիգոր Լուսավորչի արձանի քանդակագործը։ Այդ արձանը կանգնեցվել է 2005 թվականին, որի քանդակագործն է Հայկ Ղազանչյանը։ Միրոպը։ Անոնը կճշտեք, թե ես արդեն ընդունել եմ ձեր պատասխանը։ Հրանտ Խաչիկ
Խաչիկ Ղազանչյանն է քանդակագործը, ծափարություններ Վարդան Ղուկասյանին։ Խաղն ունի կանոններ եւ ես պարտավոր եմ ընդունելու լիարժեք եւ ճիշտ պատասխանը, բայց վստահեցնում եմ ձեզ, ձեր յուրաքանչյուր ոչ այդքան ճիշտ պատասխանի հետ ես ցավում եմ ավելի, քան դուք կարող եք կարծել։ Ամեն դեպքում խաղը շարունակում ենք եւ շարունակում ենք Վահե Համբարձումյանի հետ։ Վահե, փախցնենք ընկերներից, թե ոչ։ Անիմաստություն կլինի, արդեն իմ գույնը ընտրեմ, քանի որ 3 միավոր եմ հետ։ 33։ 33, Վանդակն ընտրված է։ Վանդակն ունի Վարդան Ղուկասյանի դեղին գույնը։ Ուշադրություն, լսեք հարցը։ Որ ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ է 1919 թվականին հաստատվել Սուրբ Գրիգոր Լուսավորիչ պատվո բարձրագույն շքանշանը։ Վազգեն։ Ոչ, Վարդան, գիտեիք պատասխանը։ Քանի որ Գրիգոր Լուսավորիչը Արցախի պատվոնշանը, միգուցե գիտեմ։ Պատասխան։ Չկա։ Գևորգ Ե. Սուրենյանցի, Գևորգ 5-րդ Սուրենյանցի հաստատմամբ եւ օրհնությամբ էր այն որոշվել։ Ափսոս, դե ի՞նչ։ Յոթական հարց հնչեց եւ մենք կարող ենք անել միայն մի բան այս պահին՝ դիմել մեր մրցաշարային աղյուսակի օգնությանը։ Եվ նախքան նա մեզ ներկայացնի թվերը, ես ուզում եմ հիշեցնել։ Այո, այսօրվա խաղի մեջ մենք ունենալու ենք միայն մեկ հաղթողի, բայց արժի ծափարել բոլոր մասնակիցներին, որոնք իրենց ներկայությամբ ձևավորել են մեր խաղը եւ հայլուն մասնակցություն ունեցել։ Ցուցատախտակ, ցուցատախտակ։ Պատմիր մեզ թվերի աշխարհի մասին։ Եվ հասկանանք, արդյոք ունենք առավելագույն միավորներ վաստակած մասնակից, թե ոչ։ Ցուցատախտակ, ցուցատախտակ։ Այո, իհարկե ունենք այս խաղի արդենի 3-րդ կրծքանշանի դիրակալ, բացարձակ հաղթող Սամվել Դավթյանն է։ Ես կրծքանշանը ձեռքիս, որը եզրափակիչ խաղի կրծքանշանն է, մոտենում եմ Սամվել Դավթյանին։ Հպարտությամբ սեղմում եմ նրա ձեռքը, Սամվել, քայլում խաղել։ Եվ մեծագույն սիրով փակցնում եմ այս կրծքանշանը վերևում, սրտին մոտ պետք է լինեն բոլոր կարևոր մրցանակները, որոնք դուք կյանքում ձեռք եք բերում, Սամվել։ Եվ աստված, որ ձեր հաղթական այս ուղին շարունակական լինի, շնորհավոր եւս մեկ։